Բարի երեկո մեր հարգելի մասնակիցներ, բարի գալուստ Էդու Արմենիայի հերթական անգամ հարթակ, ողջունում ենք ձեզ, շատ կարևորում ենք, որ թեպետ ուսումնական տարին գրեթե մոտենում է ավարտին և բոլորը զբաղված են, այն ու ամենայնիվ ժամանակ է գտել միանալու և լսելու հետաքրքիր թեման։ Այսօրվա մեր հյուրը Նարա Դալուզյանն է, ով Դիլիջանի կենտրոնական դպրոցի տնօրենն է, կրթության փորձագետ, կրթության կազմակերպման և կառավարման փորձագետ։ Թեման, որ ներկայացնելու է Նարան, դա մենակ տեսություն չէ, դպրոցում երկար տարիներ կիրառում են, այսինքն փորձնական գիտելիքներ ունի մասնագետը և կարող եք այսպես բավականին հետաքրքիր հարցեր տալ և կտեսնեք, որ բավականին կարծողական պատասխաններ եք ստանալու։ Նախորդ ուզում եմ ասել, շատ պարզ հասկանալի կազմակերպված է ներկայացնում խոսնակը, առաջին անգամ չեմ էլ հարթակում։ Ընթացքում, եթե հարցեր են լինում, ես ուղղակի առաջարկեմ դուք հարցեր գրեք զրուցարանը, որ չմոռանաք, բայց վերջում, եթե հարցեր հնչեցրեցին, որ ընթացքում անդադար չխանգարեմ խոսնակին, հա, և ձայնագրությունը հետագայի համար հաջող լինի, հետո կհնչեցնենք բոլոր հարցերը, եթե կտեսնեք, որ կարիք կա, որ բարձրաձայնեք, սիրով կմիացնենք բարձրախոսը։ Նարայն ուզում ասում շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար, շնորհակալություն փորձով կիսվելու համար, դա ամենակարևորն է ուսուցիչների, մասնագետների բնագավառում։ Պիտի նաև ի ուրախություն մեզ և ձեզ ասեմ, որ այսօրվա մեր լսարանում կան ոչ միայն ուսուցիչներ, տնօրեններ, փոխտնօրեններ, մեթոդ միավորման նախագահներ, այլ նաև կան համալսարանի դասախոսներ, ուսանողներ և ծնողներ։ Սա ցույց է տալիս, թե ինչքան արդյունական թեմայի մասին ենք խոսելու։ Դե ինչ, սկսենք Նարա ջան, շատ-շատ շնորհակալ ենք, հարթակը հանձնում եմ քեզ, սիրով և մաղթում այսպես արդյունավետ կառուցողական վերապատրաստում, վստահ եմ, շատ գործիքներ եք տանելու, լավ լսեք։ Շատ շնորհակալ եմ Սեդա ջան, ես էլ շնորհակալ եմ հնարավորություն տալու համար, շնորհակալ եմ ինձ այսքան դրական և լավ ներկայացնելու համար։ Ողջունում եմ բոլորին, շատ ուրախ եմ, որ բավականին մեծ թիմ է հավաքվել և ինչպես Սեդան նշեց, նաև բազմա, այսինքն շատ տարբեր ոլորտների, հա, լիահույս եմ, որ այսօրվա սեմինարն իրոք օգտակար կլինի, հատկապես եթե հաշվի առնենք, որ ուսումնական տարին ավարտվում է և շատ դպրոցներում արդեն սկսվում են ծնողական ժողովներ, կարծում եմ այն մեթոդները, այն ինչ որ այն փորձառությունը, որ ունի մեր դպրոցը, կկարողանամ շատ լավ ներկայացնել և այն օգտակար կլինի նաև ձեր դպրոցների համար։ Սեդան արդեն ներկայացրեց, որ ինչ որ ուզում եմ այսօր ձեզ ցույց տալ, տեսական գիտելիք չէ, դա մեր Դիլիջանի կենտրոնական դպրոցի փորձառությունն է, Դիլիջանի կենտրոնական դպրոցը այբ համակարգի դպրոց է, և մենք երկու դպրոցներում են ծնողական ժողովները կազմակերպում ենք այն ձևաչափով, որը այսօր փորձեմ ձեզ ներկայացնել։ Կան որոշ տեղեր, երբ որ ես կարիք կունենամ ձեր կարծիքների, ես վանկանեմ և Սեդան բոլորի հնարավորություն կտա խոսելու։ Հիմա ես էկրանը կիսեմ ձեզ հետ։ Ինչ եմ նարանկիսի, ասեմ, որ այս նմանատիպ ծնողական ժողովները անցկացվում են գրեթե բոլոր միջազգային դպրոցներում, հա՞, այնպես որ հաշվի առեք, խնդրում եմ կիրառեք։ Լավ, այսօր մենք կխոսենք արդյունավետ ծնողական ժողովների մասին, Սեդան ինձ ներկայացրեց, ես սենց փորձել էի, մասնակցությամբ տարական դասարանների դասվար մեթոդիստ եմ, երկար տարիներ աշխատել եմ որպես դասվար, կրթության կառավարման մասնագետ եմ, վերապատրաստող ուսուցիչ և Դիլիջանի կենտրոնական դպրոցի տնօրեն եմ։ Ահա, և առաջին հարցը, որը ցանկանում եմ միասին քննարկենք, հետևյալն է. Ինչու է կարևոր ծնող դպրոց համագործակցությունը։ Եթե կան կարծիքներ, կուզեմ լսել ձեզ նախ։ Լսենք Նարա ջան, բանավոր, թե գրավոր ասենք։ Բանավոր, ուղղակի քանի կարծիք, եթե ձեր կարծացնեն և… Ժողովուրդ, եկեք ձեր բարձացեք, ժպիտի վրա սեղմեք, ձեր ձեռքերը տեսնեմ ու միացնեմ բարձախոսը։ Այն ինչու է կարևոր, հա, ծնող և… Ծնող դպրոց համագործակցությունը։ Համագործակցությունը։ Որ մենք ծնողական ժողովներ հիմնականում անում ենք այն նպատակով, որպեսզի կարողանանք ապահովել ծնող դպրոց համագործակցությունը, բայց ինչու է կարևոր, միթե առանց այդ համագործակցության դպրոցը չի կարող աշխատել և չի կարող հաջողություն ունենալ։ Քանի որ ամենաառաջին շահառուն, այսպես ասած, ծնողն է և իր երեխային դպրոց ուղարկելով,
նա իր արչև նպատակ է դնում, որպես իր երեխան գիտելիքներ ստանա, լավ մարդ դառնա եւ այլն։ Եվ իմ կարծիքով, եթե ծնող ու դպրոց համագործակցությունը չիրականանա, ուրեմն, չգիտեմ, հնարավոր չէ այդ բոլոր նպատակները, որ իր արչև դնում է ծնողը, իսկ դպրոցն էլ իր հերթին ուսուցչի միջոցով իրականացնում է դրանք, չեմ կարծում, որ այդ նպատակները կիրականանան վերջի վերջո։ Շատ կարևոր է ծնող դպրոց համագործակցությունը, ես շատ մեծ տեղ եմ տալիս դրան, եւ դրա համար ինձ շատ հետաքրքիր է ձեր նոր մեթոդ, ասեմ, թե ինչը, անպայման ուզում եմ լսել, տեսնեմ, ես օգտագործում եմ իմ գործունեության մեջ դրանք, թե ոչ։ Անպայման կկիրառեմ եթե։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Սոնա Հովանեսյան, միացնում եմ ձեր բարձրախոսը։ Խոսեք Սոնա ջան։ Կարող եք միասնել բարձրախոսը։ Ես ընդհանրապես մի նախադասությամբ կասեմ, լսվում է։ Այո։ Մի նախադասությամբ կասեմ, քանի որ դպրոցը եւ ծնողը ունեն միասնական նպատակ, իսկ միասնական նպատակների իրականացման լավագույն միջոցը համագործակցությունն է ծերտ։ Շնորհակալություն։ Ձերքեր չունենք, բայց ներքևը տեսնում եմ վստահություն է գրված, Նազանին է գրել Հարությունյան։ Ժողովուրդ չենք գնահատում, եղեք համարցակ։ Ահա Լիլիթ, միացնում ենք Լիլիթ Մնացականյան, խոսեք։ Շնորհակալություն, ինձ համար կարևոր է ծնող դպրոց համագործակցությունը, որովհետև դպրոցում երեխան ունի այլ դրսևորում, իսկ տանը այլ դրսևորում, եւ ծնողը պարտավոր է երեխային ճանաչել նաեւ դպրոցում, այսինքն երեխայի մասին կարծիք կազմել դպրոցի չափով, դպրոցում դիտարկումների արդյունքում, եւ հաճախ եթե տեսնում եմ, որ ծնողին չեմ կարողանում համոզել, հրավիրում եմ նույնիսկ դասալսման, որ ինքը տեսնի իր երեխային։ Հետաքրքիր է իմանալ ի վերջո ինչպես կարելի է ճիշտ կազմակերպել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նարա ջան, կարծես թե ալևս ձերքեր չունենք, ասենք առաջ։ Այո։ Շատ բարի։ Այստեղ հնչեցրած կարծիքները կարող եմ ասել, որ հիմնականում ճիշտ էին։ Ծնող դպրոց համագործակցությունը երեխայի շահերը լավագույնս ներկայացնելու եւ այդ շահերը լավագույնս պաշտպանելու ամենալավ միջոցն է։ Տեսեք, ինչպես նշեց Լիլիթը, մենք երեխային տեսնում ենք դպրոցում, ծնողը տեսնում է տանը, եւ շատ դրսեւորումներ, որ լինում են տանը, չեն լինում դպրոցում, եւ հակառակը, եւ համագործակցության միջոցով մենք կարող ենք ուսուցիչը եւ ծնողը եւս շատ ավելի ամբողջական պատկեր ունենալ իրենց երեխայի վարքի, հատկապես դրսեւորումների հետ կապված, եւ սա միանշանակ օգնում է, որպեսզի մենք կարողանանք երեխայի հետ միասին շարժվել ճիշտ ուղությամբ։ Միայն համագործակցության միջոցով մենք կարող ենք յուրաքանչյուր երեխային անհատապես տալ իր կարիքներին համապատասխան կրթություն եւ դաստիարակություն։ Այս առումով ծնող դպրոց համագործակցությունը շատ կարեւոր է, եթե մենք կենտրոնանում ենք ամեն երեխայի։ Եվ բացի այդ, ծնող դպրոց համագործակցությունը ունի եւս մեկ կարեւոր կոմպոնենտ, դա դպրոցի զարգացման կոմպոնենտն է։ Ուրեմն, եթե ծնողները ներգրավված են դպրոցի կյանքում, եթե ծնողները ունեն ինչ-որ տեղ, որտեղ կարող են խոսել իրենց մտահոգությունների, իրենց առաջարկների մասին, ուրեմն դպրոցը դրանից շահում է։ Եթե, քանի որ արդեն նաև նշվեց, որ ծնողը գլխավոր շահառուներից մեկն է, ինքը գործընկեր է դառնում մեզ համար։ Միայն այն դեպքում, երբ որ մենք ծնողին կդարձնենք գործընկեր, կկարողանանք նրա հետ ճիշտ աշխատել։ Եվ այդ ծնողի երբեմն մտահոգությունները, առաջարկները, մենք որ նաև դրան ասում ենք դժգոհություններ, հա, դրանք օգնում են դպրոցին շլոջանալ, օգնում են դպրոցին շարժվել առաջ եւ ստիպում են դպրոցին զարգանալ։ Սա շատ կարևոր կոմպոնենտ է։ Մենք շատ հաճախ ծնող դպրոց համագործակցությունը նայում ենք երեխայի տեսա, հա, երեխային օգուտ տալ տեսանկյունից, բայց ուզում եմ նշել, որ դպրոցի համար եւս շատ շահավետ է, եթե դպրոցն ունի ակտիվ ծնողական համայնք։ Ակտիվ բառը ամենալավ իմաստով, հա, ներգրավված ծնողներ, ովքեր պատրաստ են առաջարկներ անել, ովքեր պատրաստ են կանգնել իրենց առած առաջարկների հետևում, եւ միայն դժգոհություններ, այսինքն միայն չդժգոհ են, այլ նաեւ ունենան առաջարկներ եւ պատրաստ են նաեւ այդ առաջարկները իրականացնել։ Հաջորդը էլի հարց է, ես ձեզ այսօր շատ եմ ստիպելու խոսել։ Ես ինքս ասացի ներգրավվածություն, եւ այստեղ մի հարց, ի՞նչ է նշանակում ծնողի ներգրավվածություն։ Ինչպես ենք դա հասկանում, որտեղ են սահմանները։
ինչպես պետք է ծնողը ներգրավված լինի դպրոցի եւ երեխայի կյանքում։ Խնդրեմ։ Շատ լավ հարց է, մտածենք։ Պիտի գա ինձ ասի ինչ դասավանդ եմ, պիտի գա ինձ ասի ինչպես դաստիարակ եմ, պիտի գա ինչ անի։ Որտեղ է սահմանը ծնողի։ Եկեք լինենք երի համարցակ, ձեռքերով աշխատենք ու մտածենք, շատ կարևոր հարց է սա։ Ձեռքեր, ձեռքեր, ձեռքեր։ Ահա, Լիլիթից սկսենք, Լիլիթ Մնացականյան։ Ես կարծում եմ, ինչը որ յուրաքանչյուր իրավական դաշտում, այսինքն մինչև մյուս աշակերտին հասնելը, այսինքն չմտնի ուսուցչի ընդհանուր խոհանոց, այլ կարողանա դիտարկել միայն իր երեխային եւ առնչվի միայն իր երեխայի խնդիրների հետ։ Այսքանը կարծում եմ։ Շնորհակալ եմ։ Գայանե Նազարյան։ Այո, ունենք ձեռքեր, Գայանե Նազարյան։ Ահա։ Ой, նորից ներողություն, Գայանե ջան, ես եմ ողավոր։ Ահա, հիմա լսում եք։ Այո, լսում եմ։ Ուրեմն ծնող դպրոց ներգրավվածությունը իմ կարծիքով առաջին հերթին երեխայի թե առաջադիմության, թե վարքի, թե հոգեբանական զարգացման խնդիրների համատեղ վերահանգնահատումն է, վերհանումն է, առաջին հերթին դա է, կարծում եմ, որ ծնող եւ ուսուցիչ ծնող դպրոց համագործակցությունը պիտի թույլ տա։ Ոչ թե միջամտել ուսուցչի աշխատանքին, այլ ժամանակին որևէ խնդրի առկայության դեպքում դիմել ուսուցչին, ուսուցչի հետ համատեղ, դե չեմ ասում պարտադիր միայն խնդիր ունեցող երեխաների, ընդհանրապես, թեկուզ վարքի առումով մի պահ կարող է անգամ ամենալավ, ամենախելոք երեխան ինչ-որ մի խնդիր ունենալ, ժամանակին բոլոր այդ խնդիրների վերհանումն է եւ գնահատում, կարծում եմ սա է։ Ունենք եւս, ու արդեն 4-5 ձեռք ունենք, կեցեք Սոնա Հովանեսյան, միացրեք ձեր բարձրախոսը։ Ահա, լսում եք։ Այո, լսում եմ։ Այո, քանի որ ես կգինելի անդրադառնամ նպատակների միասնության ու միասնական նպատակներին, յուրաքանչյուր տեխնիկոս դպրոցում չլինի, եթե կան աշխատանքներ եւ կան ընդհանուր միասնական նպատակներ, ապա այստեղ յուրաքանչյուր ունի իր չափաբաժինը աշխատանքի, այսինքն գոյություն է աշխատանքների բաժանում։ Եվ երբ որ աշխատանքների կատարման ընթացքում ոչ թե մեկը մյուսին խանգարում են, այլ յուրաքանչյուր իր գործն է անում, այն արդեն այստեղ սահմանը ինքնստիքյան ձևավորվում է, այսինքն յուրաքանչյուրը կատարում է իր աշխատանքը, ու բացի այդ յուրաքանչյուր երեխայի, այսինքն առանձնահատուկ յուրաքանչյուր երեխայի համար առանձնահատուկ ներգրավվածությունից ծնող, այսինքն մի երեխայի համար կարող է այդ ներգրավվածությունը շատ լինել, մեկ այլ երեխայի համար մի քիչ ավելի քիչ լինի եւ այլն եւ այլն, այստեղ երկու կողմանի մենակի մոտ է, թե ձեր մոտ էլեկտրատում։ Վերջում ինձ անելիքն է լսել։ Եվ այդ մեկը Սոնա ջան, ձեր մոտ։ Հա, հիմա էլ ուզում եմ ասել։ Ահա, հիմա նորից միացեք։ Միացեք բարձրախոսը։ Այո, լեկը տարտում։ Չէ, հիմա ասեք, խոսեք։ Չէ, վերջին ուղակի ասացի, որ յուրաքանչյուր այդ սահմանը կամ միջամտության չափը կամ ներգրավվածության չափը յուրաքանչյուր երեխայի համար էլի առանձնահատուկ է։ Երեխա կարող է լինել, որ իր համար ինչ-որ դասարանի համար կամ ծնողների ներգրավվածությունը մի քիչ ավելի մեծ է կամ մի քիչ ավելի փոքր է, քանի որ երկու ստեք են աշխատում, համատեղ են աշխատում ծնող եւ ուսուցիչը, ապա իրենք արդեն այդ համատեղության ընթացքում շատ հստակ ձևավորվում է իրենց սահմանը, այսինքն երկուսն էլ հասկանում են, որ ոչ թե խանգարում են միմյանց, այլ համատեղ միասին քայլում են նույն ուղությամբ։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ։ Երեք ձեռք եւ երկու մեկնաբանություն ունենք ներքևը կընթերցեմ։ Վիոլետա Հովասարյան, միացեք բարձրախոսը։ Ահա, շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ պետք է դպրոց ծնող կապը շատ ծերտ լինի, քանի որ լսարանում կամ դասարանում կան ամենատարբեր խառնվածքով եւ ընտանիքից եկող երեխաներ, իրենք կարող է տվյալ պահին դասին պատրաստ լինել եւ չարձագանքել ինքնամփոփ լինել, հա, այսպես այդ ծաղրանքը վերանա եւ համախմբվածությունը լինի դասարանում,
իսկ ծնողը ճիշտ է պատասխանատու է հենց հատկապես իր երեխայի համար, բայց նաև նա պարտավոր է, այսպես կոպիտ է հնչում պարտավոր ասելով, պատասխանատու է հա նաև մյուս երեխաներին, որպեսզի իր երեխային օգնի, երեխան որպեսզի ծաղրող չմեծանա, չդառնա այլ աջակից լինի, ինչ որ ձևով հոգեբանական խորհուրդներով իրենց պահվածքով, հա, այսպես ասեմ, թույլ չտան, որ մեկուսացած երեխաներ լինեն, հնարավոր է լսարանում այլ խնդիրներ ունեցողներ լինեն, մտավոր զարգացումներով կամ կապկու երեխաներ լինեն, հա, այսպես ասեմ, պետք է կարողանան այնպեսի մի ձևով, աննկատ ձևով ներգրավել բոլորին, թե դասապրոցեսին, թե դասանական տարբեր աշխատանքներին, թե էքսկուրսիան արտադասարանական, որպեսզի այդ համագործակցությունը սերտ լինի ու մեկը մյուսով ապրի, որը այս ժամանակներում շատ քիչ է, կներեք, որ այդպես եմ ասում, բայց այդպես է, ես այդպիսի կարծիք ունեմ ու չեմ կարծում, որ ծնողները ոչ բոլորն են այսպես հա միա համուր, միա խառնված կամ չեն անհանգստանում իրենց երեխաների համար, շատ են անհանգստանում, բայց կան ծնողներ, որ հետևողականությունը ինչ որ չափով պակասում է, չեմ ասում իսպար վերացած է, այնուամենայնիվ ես կցանկանայի, որ դա լիներ որպես նաև որպես ներգրավածություն ծնողների կողմից, շնորհակալություն։ Ունենք եւս երկու ձեռք եւ երկու, այսպես, օյ, երեք ձեռք ունենք, լավ, լսենք։ Եկեք մի փոքր ամփոփ ներկայացնենք, հա։ Լսենք, միացնում եմ Սվետլանա Սահակյանին։ Սվետլանա ջան, միացրեք։ Բարձրախոսը։ Կարող եք դուք հիմա միացնել։ Լսում եք։ Իմ կարծիքով ուսուցիչ ծնող անկեղծ փոխհարաբերության ներգրավվածության միջոցով ծնողների կարելի է բացահայտել երեխայի բնավորության որոշ գծեր, ինչը կնպաստի ուսումնական պրոցեսն ավելի արդյունավետ կազմակերպելու։ Կոնկրետ խոսքը վերաբերում է տարական դասարանի երեխաների, երբ դու չես ճանաչում շատ բնավորության գծերի, իսկ ծնողի միջոցով վերհանելով այդ բնավորության գծերը դու ավելի ճիշտ ես կազմակերպում ուսումնական պրոցեսը։ Մնացած գծերի մասին ինձանից առաջ ասվեց։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Քրիստինե Մարդանյան, միացեք ձեր բարձրախոսը։ Այո, բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ խոսքեր, համագործակցությունը ինքը չափազանց կարևոր է եւ անհրաժեշտ, սակայն այն պիտի լինի կարելի սահմանում եւ թույլատրելի սահմանում, ինչը օրենսդրորեն թույլատրելի է եւ ինչը բխում է երեխայի գերակա շահերից, երեխաների գերակա շահերից է բխում։ Ծնողների ներգրավվածությունը պետք է աջակցության սահմանից չանցնի, այսինքն չդառնա խոչընդոտող, երբեմն երբ որ չափից ավելին է, այն ավելի շատ խանգարում է, քան օգնում։ Ի վերջո այն պիտի լինի ընդհանրմենի աջակցություն։ Այսքանը կարծես, թե շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վերջին ձեռքն է Նարաջան, Անահիտ Սիրյան, միացեք բարձրախոսը։ Խոսեք։ Լսում եք ինձ։ Այո, լսում եմ։ Գրավածության սահմանների մասին եմ ուզում խոսել, ես մի տեսակ այսպես կետերի արագ-արագ հա բաժանեցի, երևի վերջի խոսողն եմ եւ ընդհանրացնեմ նաեւ։ Ամենաառաջինը երևի թե երեխայի ճանաչելու գործում նրա կարիքները համատեղ, հա, այդպես լուծելու, կարգավորելու համար սահմանները հենց այդտեղ պիտի սկսեն, այդտեղից։ Հաջորդը կարևորը, որ ունենան միասնական միջավայր, որովհետեւ ես որպես դասվար եմ խոսում, սկզբից քայլերով գալիս եմ։ Միասնական միջավայր ստեղծեն երեխայի համար ծնողը եւ դպրոցը, նաեւ դաստիարակության ինտեգրումը եւ դպրոցում եւ տանը դարձյալ միասնական լինի, համատեղ ծրագրերի մշակմանը նույնպես մասնակցի ծնողը դպրոցի հետ կապված, երեխաներ կան, որոնք որոշակի խոչընդոտներ ունեն դպրոցական կյանքում, ունեն նաեւ ձեռքբերումներ, ինչու՞ չէ, երեխաները սրանք նույնպես քննարկվեն ծնողների հետ։ Նաև արտադասարանական, արտադպրոցական աշխատանքների մեջ լայն ներգրավվածություն ունենա ծնողը,
նաև կապ կունեցող երեխաների, ծնողների հետ միշտ աշխատանք է տարվում, այստեղ նաև դպրոցական կանոնների մշակման ներգրավածություն ունենան, եւ մի խոսքով այս երանգյունը երևի թե ամենակարևորն է դպրոց աշակերտ ծնող։ Այսքանը։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Որը անընդհատ եւ շարունակաբար պիտի լինի։ Ներեցեք, չլսեցի ինչը։ Տնողական կոմիտեների հետ հա աշխատանքը, որը պիտի լինի շարունակաբար անընդհատ։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ասել, որ ներքևը կարծես թե գրված են բոլոր այն պատասխանները, որ հնչեցին, երևի իմաստ չունի, որ ընթերցենք, լսարանը կարող է ընթերցել, գուցե անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Շատ շնորհակալ եմ բոլորին կարծիքների համար, պատասխանների համար։ Անցնենք առաջ եւ այսպիսի մի բան, ուրեմն ինչ է նշանակում ծնողի ներգրավվածություն։ Ծնողի ներգրավվածությունը նշանակում է միասնական եւ անմիջապես պատասխանատվություն աշակերտի հաջողությունների եւ ուսման բարելավման համար, ինչպես տանը, այնպես էլ դպրոցում։ Այն միավորում է ծնողների եւ ուսուցիչներին, որպեսզի նրանք միահամուռ ուժերով նպաստեն աշակերտի ակադեմիական առաջադրության բարելավմանը եւ աշակերտի դաստիարակությանը։ Տեսեք, շատ հաճախ որտեղ են կոնֆլիկտներ առաջանում, երբ որ ծնողները որոշում են, որ երեխայի հիմնական անհաջողությունների պատասխանատուն միայն դպրոցն է կամ միայն ուսուցիչն է, եւ լինում է նաեւ դրա հակառակը, երբ որ ուսուցիչները որոշում են, որ երեխայի անհաջողությունների ոչ բարձր առաջադրության եւ այլն, հա, վարքային խնդիրների միակ պատասխանատուն ծնողն է։ Ուրեմն այս դեպքում չի կարող գործ առաջ գնալ, եւ այս դեպքում մենք չենք կարող միասին հասնել նրան, որ երեխան ունենա լավ արդյունքներ եւ առաջադրության հարցում եւ վարքային հարցում։ Շատ կարևոր է, տեսեք, ամեն մեկը պիտի վերցնի պատասխանատվության իր բաժինը եւ դա անի տանը։ Երբ որ ես խոսում եմ ծնողի ներգրավվածության մասին, հարցնում էի, հարցս ավելի շատ ուղված չէր նրան, թե ծնողը արդյոք ծնողն իրավունք ունի ուսուցչին թելադրել, թե ինչպես դասավանդի եւ այլն եւ այլն։ Բնականաբար, եթե կան մասնագետներ եւ բոլոր դպրոցներում կան մասնագետներ, ովքեր հենց նրա համար են, որպեսզի օգնեն ուսուցչին ճիշտ դասավանդելու, երբևէ ծնողը չի կարող ուսուցչին թելադրել, թե ինչպես ուսուցիչը պիտի դասավանդի, բայց կա մի փոքրիկ նրբություն։ Երբեմն լինում են դեպքեր, որ ծնողի հետ հարմարգործակցելով եւ եթե ծնողը իրոք ներգրավված է, իրականում ներգրավված է, մենք կարող ենք հասնել հաջողության, եթե ծնողը մեզ ասի, թե իր երեխայի հետ որ մոտեցումն է ավելի աշխատող։ Այսինքն, ինչպես մենք աշխատենք իր երեխայի հետ, որպեսզի մեր աշխատանքը դառնա առավել արդյունավետ։ Բայց սրանք հիմնականում եզակի դեպքեր են եւ եզակի երեխաներ են, որոնց հետ պետք է շատ հատուկ մոտեցում։ Ներգրավվածություն ասելով հասկանում ենք սա՝ միասնական եւ անընդմեջ պատասխանատվություն աշակերտի հաջողությունների համար, եւ տանը եւ դպրոցում։ Ուրեմն հետազոտությունները ցույց են տվել, որ երբ ծնողը ներգրավված է իր երեխայի կրթության գործընթացում, երեխան ունի ավելի բարձր ակադեմիական առաջադրություն, քննությունների եւ թեստերի ավելի լավ արդյունքներ, բացի դա, եթե ծնողը ներգրավված է, ես խոսում եմ հետազոտության մասին, բարձրանում է ուսուցման մոտիվացիան երեխայի, նրա մոտ զարգանում է սոցիալական հմտությունները, նրա վարքը դառնում է ավելի դրական, ինչպես տանը, այնպես էլ դպրոցում, եւ մի շատ կարեւոր բան կա, որի մասին հանգամանք կա, դա խոսել նույն լեզվովն է։ Այսինքն, եւ դպրոցը, տեսեք, սկզբում երբ որ մենք խոսեցինք համագործակցության մասին, եւ հիմա խոսում ենք ներգրավվածության մասին, խոսել մի լեզվով նշանակում է, որ եւ դպրոցը, եւ ծնողը պետք է կրթության եւ դաստիարակության մասին ունենան իրար մոտ պատկերացումներ նույն արժեքային համակարգին, հնարավորինս, ցավոք սա միշտ չէ, որ հնարավոր է, բայց եթե մենք դպրոցները, ուսուցիչները, տնորենները կարողանան աշխատել ծնողական համայնքի հետ այնպես, որ նրանց մոտ են, այսինքն նրանց բերեն այն մոտեցումներին, այնպես անեն, որ նրանք հավատան այն սկզբունքներին, որին հավատում է դպրոցը կրթության եւ դասերակցության հարցում, այստեղ դպրոցը կհաջողի եւ երեխաները շատ ավելի մեծ արդյունքներ կունենան։ Ներգրավվածություն ասելով, մենք հասկանում ենք նաեւ հենց սա, որ ծնողը դպրոցի հետ խոսում է նույն լեզվով։ Օրինակ, դպրոցում չեն ասում, որ գիտեք, երեխաներ, բոլոր հարցերը, բոլոր կոնֆլիկտները կարելի է լուծել խոսքի միջոցով եւ պետք է լուծել խոսքի միջոցով, իսկ տանը ասում են, գիտես, եթե քեզ բան են ասում, ներողություն արտահայտությանս, քարը վերցրու գլուխը ջարդիր։ Այստեղ մենք արդեն ունենք շատ լուրջ կոնֆլիկտ եւ երեխան իր ներսում ունի կոնֆլիկտ։ Հիմա երեխան չգիտի այս մեծահասակներից, ովքեր երկուսն էլ իր համար
այսպես հեղինակություն է, որին պիտի հավատա։ Ծնողին, ով ասում է վերցրու քարը դուր գլուխը ջարդի եւ կյանքը ուժեղինն է, միշտ ուժեղն է, ճիշտ, թե դպրոցին, ով ասում է, կամ ուսուցչին, ով ասում է, որ գիտես բոլոր խնդիրները կարելի է լուծել խաղաղ ճանապարով, խոսքով եւ այլն։ Այստեղ նույն լեզվով խոսելը եւս շատ կարեւոր է, ու ծնողի ներգրավվածությունը երեխայի կյանքում կարևոր է ոչ միայն ուսուցչին արդյունքների, հա, ակադեմիական առաջադիմության բարձրացման համար, այլ նաև հենց ուսումնական մոտիվացիայի, սոցիալական հմտությունների եւ այլն։ Այստեղ կարևորն այն է, որ երեխան զգում է, որ ցանկացած պահի իր ծնողը իր կողքին է, եւ երբ որ ինքն ունի աջակցության կարիք, ծնողը իրեն կաջակցի, անպայման կաջակցի։ Սա կարևոր հանգամանքներից մեկն է։ Ահա, հիմա ինչպես առավել արդյունավետ համագործակցել ծնողների հետ։ Կան տարբեր միջոցներ, ինչպես կարելի է համագործակցել ծնողների հետ։ Ես այսօր արդեն ասացի, որ կփորձեմ ներկայացնել այն, ինչ մենք ենք անում, ու նաև ուզում եմ ասել, որ այն գործիքները, ասեմ, հնարներն ասեմ, որոնք ես կներկայացնեմ, դրանք իրոք աշխատող գործիքներ են, այսինքն դրանցով իրոք կարելի է կազմակերպել շատ լավ, նպաստել արդյունավետ համագործակցությանը։ Ուրեմն մի կարևոր բան կա, որ ծնողը պետք է լինի տեղեկացված։ Շատ հաճախ ծնողների մտահոգությունները գալիս են նրանց, որ իրենք տեղեկացված չեն։ Իրենք չգիտեն ինչ է կատարվում, ինչու է այդպես, երբ իր երեխայ հետ ինչ եղավ։ Ես չեմ ասում, նորից եմ ասում, ես չեմ խոսում նրա մասին, որ ծնողը պետք է ամեն պահ իմանա, թե ուսուցիչը ինչ է անում դասարանում եւ այն։ Դրա մասին չեմ։ Ես չեմ խոսում ուսուցիչի մեթոդական մոտեցումների մասին։ Ես խոսում եմ ընդհանուր դպրոցի կառավարման մասին։ Ուրեմն ծնողը պետք է տեղեկացված լինի ցանկացած այն հարցերի մասով, որոնք վերաբերում են երեխային։ Ինչպես կարելի անել։ Ուրեմն դպրոցները կարող են ունենալ կայքեջեր, որտեղ պարբերաբար տեղադրում են դպրոցում կատարված փոփոխությունների մասին, այն կարգերի մասին, որոնք դպրոցում ընդունված են, ինչ որ նորություններ, ուսուցիչների մասին տեղեկություն, ովքեր են իրենց երեխաներին դասավանդում եւ այլն։ Սա ավելի պաշտոնական է եւ այստեղ լինում են նորություններ, հայտարարություններ, ինչ որ փոփոխություններ, կարգեր։ Հաջորդը դպրոցի էջերն են, բաց եւ փակ սոցիալական տարբեր հարթակներում։ Սրանք ավելի ազատ են եւ սրանք ելի օգնում են ուսուցչին հասկան ծնողին տեսնելու, թե իր երեխայի առողջան ինչպես է անցնում դպրոցում։ Նկարների միջոցով, փոքրիկ պատումների միջոցով, շատ տարբեր ձևերով, հայտարարություններ դնելու եւ այլն, ծնողը հնարավորություն է ունենում օրվա ընթացքում կամ երբ իրեն հետաքրքիր է տեսնել, թե իր երեխայի դպրոցում ինչ է տեղի ունեցել եւ ինչպիսին է իր երեխայի առօրյան։ Թեկուզ նաեւ տեսնել, թե այդ դպրոցի աշակերտները ինչ ձեռքբերումներ ունեն, ինչ հաջողություններ ունեն, հա, ինչ տարբեր միջոցառումներ են կազմակերպում դպրոցում։ Պայմանավորված այս COVID-ային, հա, բանով, որ բոլորս փակվել էինք, հատկապես այս էլեկտրոնային միջոցներով ծնողին տեղ հասցնել, ինչ է կատարվում դպրոցում, դարձավ շատ կարևոր, որովհետև մենք փաստացի երկար ժամանակ չէինք կարողանում ծնողներին դպրոց հրավիրել, չէինք կարողանում միջոցառումներ անել, բաց միջոցառումներ, եւ սրանց միջոցով կարելի է ծնողներին դասնել ավելի տեղեկացված։ Էլեկտրոնային հասցեների առկայություն եւ նամակագրություն։ Ուրեմն սա շատ կարևոր շփման ձև է, որը ցավոք սրտի մեր դպրոցներում չկա։ Տեսեք, ինչ որ կարևոր տեղեկատվություն է, եւ պետք է դա հասցնել բոլոր ծնողներին։ Ուսա դառնում է խնդիր։ Մարդիկ պիտի մեկ-մեկ վերցնեն հեռախոսները, ամեն դասվեք զանգի իր դասարանին եւ այլն, եւ այլն, եւ պատմություն մեկին կարողացանք հասնել, մյուսին ոչ։ Իսկ եթե դպրոցն ունի ընդհանուր էլեկտրոնային հասցեների առկայություն, ինքը կարող է մի անգամից բոլոր դասարաններին կամ ամեն դասարանի առանձին ուղարկել այն տեղեկատվությունը, այն նորությունը, այն հրահանգը, որ պիտի ուղարկվեր։ Սա շատ հեշտացնում է կոմունիկացիան ծնողի հետ եւ դարձնում է շատ հստակ, այսինքն այստեղ չի կարող լինել, որ մի ծնողի մոռացանք նամակը գրել, մի ծնողի մոռացան զուշացնել, որ այսինչ բանը պիտի արվի։ Դասացական փոփոխությունները միանգամից կարելի է փոփոխություն անել եւ բոլոր ծնողներին ուղարկել։ Ես չգիտեմ, երևի կան դպրոցի տնորեններ, ինքը բարդ գործ չի եւ կարելի է իրոք կազմակերպել այդպես խմբեր ունենալ դասարանական էլեկտրոնային հասցեներ ծնողների կամ բարձր դասարաններում աշակերտների եւ այդ տեղեկատվությունը կազմակերպել այս ձեւով։ Շատ արդյունավետ է եւ ինչ որ հատուկ բաներ չի պահանջում։ Աշակերտների առաջադիմության եւ վարքի մասին տեղեկացնելու ընդհանուր ձևաչափի եւ համակարգի արտահայտություն։ Ուրեմն տեսեք, մեր դպրոցում կա այսպիսի մի ձևաչափ։
կիսամյակի ընթացքում մեկ անգամ մինչև հիմնական ծնողական ժողովի կազմակերպումը յուրաքանչյուր ուսուցիչ, յուրաքանչյուր երեխայի համար միջին դպրոցում լրացնում է առաջընթացի բնութագիր։ Ուրեմն ինչ է իր մեջ ներառում առաջընթացի բնութագիրը։ Այնտեղ գրվում է, առաջինը գրվում է, ինչն է լավ ստացվում երեխայի մոտ։ Օրինակ վերցնենք հայոց լեզու առարկան։ Հայոց լեզու ուսուցիչը յուրաքանչյուր երեխայի համար լրացնում է, թե ինչն է լավ ստացվում երեխայի մոտ։ Մեկ երկու բան, ինչ որ այդ ընթացքում անցել է։ Ինչ խնդիրներ ունի երեխան, այսինքն ինչ կա, որ իր մոտ այնքան էլ լավ չի ստացվում, եւ երրորդ բաժինը, որ ամենակարևորն է, ինչ կարող է անել երեխան այդ խնդիրը հաղթահարելու համար։ Սա գրավոր ձևով ուղարկվում է բոլոր ծնողներին, ամեն երեխայի համար։ Սա իհարկե բավականին աշխատատար է, ես հիմա վստահ եմ, որ շատ ուսուցիչներ նստած տեղերում ասում են, «Էս ինչ են ասում, ոնց է հնարավոր այսքան աշխատանքը կատարել»։ Այո, հեշտ չէ, բայց դա արվում է տարվա մեջ ընդամենը երկու անգամ, եւ կարելի է նաեւ ստեղծել ինչ-որ ձևանմուշներ, որոնց միջոցով մի քիչ ավելի կհեշտանա ձեր աշխատանքը։ Կրծեր դպրոցում տարվա մեջ 4 անգամ է դա լրացվում։ Սա կոչվում է աճի բնութագիր։ Եվ այստեղ յուրաքանչյուր երեխայի համար ամեն առարկայի շրջանակում գրվում է, թե ինքը ինչ պետք է անցնել այդ քառորդի ընթացքում, այնտեղ նշումներ է անում, ինչն է կարողանում, ինչն է դժվարանում, հա, եւ ինչը դեռ չի կարողանում անել, ու վերջում էլի ուսուցիչը մեկնաբանություն է գրում, որի միջոցով փորձում է արդեն ուղղորդել ծնողին, քանի որ կրծեր դպրոցում երեխայի կրթության համար հիմնական պատասխանատուն ծնողն է։ Կրթության համար նկատն եմ ինչ որ բան, որ երեխային պիտի հետևես, որպեսզի անի տնային հանձնարարությունները կատարի եւ այլն։ Ու ծնողը, երբ որ այդ թերթիկը տեսնում է, վերցնում է, ինքը տեսնում է, թե ինչ խնդիրներ ունի իր երեխան, ինչ թեմաներում է դժվարությունների առջև կանգնում, եւ նաեւ ունի ուղղորդում, թե ինչպես աշխատի իր երեխայի հետ։ Սա այդ աշակերտների առաջարկության եւ վարքի մասին տեղեկացնելու ընդհանուր ձևաչափն է, հա, որի մասին ես խոսում եմ։ Սկզնական շրջանում ինքը այնքան էլ հեշտ չէ, քանի որ դժվար է նախ պատկերացնել, թե ինչ պիտի գրենք, բայց 1-2, այսպես ասած, փորձից հետո ինքը դառնում է բավականին հեշտ, եւ սա օգնում է նաեւ ուսուցչին։ Ուսուցիչը, տեսեք, մեզ միշտ թվում է, որ մենք մեր երեխաներին շատ լավ գիտենք, հա, մենք դասավանդում ենք տարիներ շարունակ եւ այլն, բայց շատ հետաքրքիր է, երբ որ մենք կանգնում ենք այն խնդրի առաջ, որ պետք է այս երեխայի մասին շատ կոնկրետ, ոչ ընդհանրական, ոչ անչափելի, շատ կոնկրետ գրենք երկու բան, օրինակ, որ ինքը այս ընթացքում սովորել է եւ կարողանում է լավ անել, եւ երկու բան գոնե, որ ինքը դժվարանում է անել, կանգնում ենք խնդրի առաջ, տեսնում ենք, որ դժվար է, ու երբ որ մենք սկսում ենք մտածել այդ երեխայի մասին, հետագայում, երբ որ մենք պլանավորում ենք մեր դասը, մենք շատ լավ հասկանում ենք, թե որ երեխայի հետ արդեն ինչպես պիտի աշխատենք, հա, որտեւ մենք արդեն իրենց չենք տեսնում որպես դասարան ամբողջական մի խումբ, մենք տեսնում ենք անհատ երեխաներ, որոնցից յուրաքանչյուրի մասին մենք մտածում ենք։ Ուրեմն այս աշխատանքը, որը այո բարդ է, նպաստում է, օգնում է ոչ միայն ծնողին եւ երեխային հասկանալու, թե ինքը ինչ ձեռքբերումներ ունի եւ ինչ թերություններ ունի եւ ինչպես դրանք ուղղել, նաեւ օգնում է ուսուցչին հասկանալու, թե իր դասանի յուրաքանչյուր երեխա ինչ ձեռքբերումներ ունի եւ ինչ խնդիրներ ունի, որոնք պետք է ինքը օգնի երեխային լուծելու համար։ Ինքը պետք է օգնի առաջին հերթին ծնողի հետ մեկտեղ։ Դրա համար ենք մենք նաեւ ծնողին ներկայացնում։ Տեսեք, մեր դպրոցում առաջինից 4-րդ, 5-րդ, 5-րդ մինչեւ դասարան մեր հիմնական կոմունիկացիան ավելի շատ ծնողի հետ է։ Եվ մեր պահանջները, որ երեխայի կրթության տնային հանձնարարությունները կատարելու, պատրաստ դասին ներկայանալու, բոլոր իրեր ունենալու, ավելի շատ ծնողներից են, որովհետև դա այն ընթացքն է, որ երեխան նոր սովորում է սովորել, երբ որ ինքը այնքան կազմակերպված չէ, եւ այո, առանց ծնողի ներգրավվածության մենք չենք կարող ակնկալել շատ լավ արդյունքներ 80%-ում, կամ կա 20% երեխաներ, ովքեր որևէ մեկի կարիքը չունեն։ 6-րդ դասանից հետո կամաց-կամաց կարծես մենք անում ենք պատասխանատվության աստիճանական փոխանցում ծնողից դեպի աշակերտը, եւ արդեն նույն այդ առաջադիմության բնութագրերը գրվում են ուղղված երեխային, գրվում է, չգիտեմ, ասենք, սիրելի Անի,
դու այս ձեռբերումն ես, այս խնդիրներն ես, այսպես պիտի աշխատես, հա, ու երեխան արդեն ինքն է ավելի շատ պատասխանատու իր կրթության համար։ Սա տեղեկացված լինելու մասին է։ Երբ որ մենք գնահատանիշ ենք դնում երեխային, երբևէ մենք չենք կարող ասել, որ երեխան հասկանում է, թե ինչու ինքը ստացավ ոչ թե 10, այլ 8, որն էր իր սխալը, որտեղ է ինքը թերացել, ինչու իր քաղաքային գնահատականը 8։ Իսկ այս առաջադիմության բնութագրերը օգնում են և երեխային, և ծնողին հասկանալու, թե որտեղ է իր խնդիրը։ Եվ սրանք իրոք աջակցող մեկնաբանություններ են, որոնց միջոցով մենք օգնում ենք երեխային հասկանալու իր խնդիրը, իր բաց թողումը այս դեպքում, և ինչ սովորում ենք ինչպես աշխատել դրա հետ։ Հիմա ներգրաված ծնողները, ինչպես կարող են ծնողներին ներգրավել։ Ծնողական ժողովների միջոցով, հանդիպում քննարկումների և ինչպես նաև հիմա արդեն շատ ընդունված առցանց հանդիպումների միջոցով։ Այսօր ես նաև ներկայացնեմ, ավելի շատ պիտի խոսեմ ծնողական ժողովների մասին։ Ծնողական ժողովները մեր դպրոցում պայմանականորեն բաժանված են 3 խմբի՝ համայնքային, երբ որ դրան մասնակցում են բոլոր ծնողները։ Համայնքային ծնողական ժողովները հիմնականում կազմակերպում է տնօրենությունը, և դրանք նրա համար են, որպեսզի մենք ծնողների հետ քննարկենք դպրոցի ռազմավարական հարցերը, ռազմավարական ծրագրերը։ Բոլոր դպրոցները, բոլոր տնօրենները, երբ որ ընտրվում են որպես տնօրեն, ներկայացնում են դպրոցի ռազմավարական ծրագիր, հնգամիա։ Ու շատ կարևոր է, ես անկեղծորեն պիտի ասեմ, ոչ թե ուզում եմ հիմա առանձնացնել մեզ, բայց ես երբևէ չեմ տեսել, ես ինքս ծնող եմ, երկու երեխա ունեմ, սովորել եմ լավ դպրոցներում, բայց մինչ այդ գալը ես երբևէ չեմ տեսել, որ դպրոցը հավաքի ծնողական համայնքին և ներկայացնի ռազմավարական ծրագիր, քննարկի, որ ծնողը հասկանա, թե այս դպրոցի առաքելությունը որն է, ուր է գնում դպրոցը, ինչ է ուզում, ինչ է սարքելու իր երեխայից, եթե այսպես ասենք, հա, սա շատ կարևոր է։ Առաջինը սա է, երբ որ մենք ծնողի հետ քննարկում ենք, և ծնողը գիտի, թե այս դպրոցի ինչ առաքելություն ունի, ինչ ծրագրեր ունի, ինչ նպատակներ ունի, և որտեղ պիտի լինի դպրոցը, և նաև իր երեխան 5 տարի հետո ինչ փոփոխություններ պիտի տեղի ունենա։ Նարա, այո, դեմ չես, մի վարկյան ընդհատեմ, կարող ես մի բաժակուտին վրա ասեմ, մի կումանես, ուղղակի ասեմ, որ եթե մինչև հիմա չեն արել, նրանք, ովքեր կրթության բնագավառի մասնագետներ են, գիտեն, որ անելու են արդեն պարտադիր, որովհետև օրենք է դուրս եկել 2021-ի հունվարից, չէ, որ պիտի մշակեք տեսլականը, ուրեմն ձեզ հիասթափեցնեմ, տեսլականից հետո հաջորդ քայլը, այդ տեսլականը ձեր համայնքային ներկայացնել, հավաքել և ներկայացնել է, ուշադրի լսեք, այսքան անելու եք արդեն, հաջորդ քայլը, որ ասելու են նախարարությունը ձեզ, ահա, տեսլականը փոխանցեք ձեր համայնքին, այնպես որ լսեք ուշադիր։ Այո, սա շատ կարևոր է, և կարևոր է, որ ծնողը տեղյակ լինի, ծնողը աշխատակազմը այս դեպքում, քանի որ խոսում ենք ծնողների մասին, մենք հավաքում, տեսեք, մի անգամ ներկայացնում ենք հնգամիա ծրագիրը տեսլական առաքելություն, խոշոր կետերով, հետո յուրաքանչյուր տարվա սկզբին ծնողին ներկայացնում ենք այն մեկ տարվա համար մենք ինչ ենք նախատեսել, ինչ ենք անելու այս մեկ տարվա ընթացքում։ Շատ մանր բաները իհարկե չեն ներկայացնում, ներկայացնում են ավելի խոշոր բաները, և ծնողը էլ տեղեկացված է լինում, թե ինչ է կատարվելու իր երեխայի կամ իր երեխայի դպրոցի հետ, և որն է լինելու այս իր դերը այդ գործընթացի մեջ։ Այսպես, երկրորդը դրանք դասարանական կազմակերպչական հարցերի քննարկումների համար նախատեսված ծնողական ժողովներն են, որը հիմնականում կազմակերպում են դասվարները կամ դասղեկները։ Սրանք ժամանակ հիմնականում քննարկում են ընդհանուր հարցեր, կազմակերպչական միջոցառումների հետ կապված եւ այլն։ Բայց կամ մեկ բաց, դասարանական ժողովներ մեր դպրոցում հրավիրվում է ելի նաեւ օգոստոսի վերջին 28-29 կամ սեպտեմբերի 1-2։ Ինչի համար ենք մենք հրավիրում ծնողներին։ Էլի տեղեկացված ծնող լինելու մասին եմ խոսելու։ Յուրաքանչյուր ուսուցիչ 5-ից 5 րոպեի կամ մի քիչ ավել սահմանում փորձում է սահիկահանդեսի միջոցով ծնողին ներկայացնել, հատկապես եթե այդ ուսուցիչը այդ դասարան մտնելու է առաջին անգամ, հա, ներկայացնել, թե այս տարվա ընթացքում այդ դասարանի հետ ինչ ծրագիր է անցնելու, ինչ վերջնարդյունքներ կան և ինչ պահանջներ ինքը ունի։ Ուրեմն, սկզբում, երբ որ մենք սկսեցինք սա անել,
մտածում էին խեղճ ծնողներն այսքան ոնց լսեն եւ խեղճ ուսուցիչներն այսքան ոնց խոսեն։ Մի տարի չարեցինք կապված անցյալ տարի, հենց այս COVID-ով պայմանավորված, մտածինք դե լավ, այսքան տարի աշխատում ենք այս ծնողների հետ ու մեկ ամիս հետո տեսանք, որ մենք լիքը մտահոգ ծնողներ։ Որովհետև ծնողները ունենք ուսուցիչներ, ովքեր առաջի անգամ են դասավանդում ինչ-որ դասարաններում, եւ պարզվեց, որ ծնողները մտահոգ են, ինչ է կատարվում, այս ուսուցիչը ինչ ձևով է աշխատում, ինչ պահանջներ ունի, չգիտեմ, եւ տարբեր բաներ։ Ու հասկացանք, որ սա մեր բաց թողումն էր, եւ իրոք սա շատ կարեւոր է, որ մենք տարվա սկզբից յուրաքանչյուր ուսուցիչ, նորից եմ գրկում, հատկապես ուսուցիչ, ով առաջին անգամ է այդ դասարանում դասավանդելու, ներկայացնի, թե այդ տարվա ընթացքում ինչ պիտի իրենք անեն երեխաների հետ, ինչ պահանջներ ինքը ունի, ինչ մոտեցումներ ունի, հա։ Սա դասարանական ժողովների մասին։ Այստեղ ուզում եմ մի կարևոր բան շեշտադրել եւ ուզում եմ անընդհատ սրա մասին ասել։ Երբևէ դասարանական ժողովների ընթացքում որևէ երեխայի մասին անհատապես չի խոսվում, սա բացառվում է, սա անթույլատրելի մի բան է, որ կարելի անել։ Երբևէ դասարանական ժողովների ժամանակ չի խոսվում կոնկրետ երեխայի մասին։ Նույնիսկ եթե ծնողը ինքը հարց է բարձրացնում, իմ երեխան այսպես, վարողը ասում է կներեք, սա հարց է, որ պիտի քննարկենք առանձին։ Կամ մի խումբ, օրինակ, որին վերաբերում է այս հարցը, եւ ելի կներեք, մենք առանձին ժողով կհարաբերենք այդ խմբի համար եւ կքննարկենք այս հարցը։ Իմ կյանքի ընթացքում տեսած բոլոր ծնողական ժողովների ժամանակ ցավոք սրտի այդպես է, նստում է դասարանը, ներկայ է միայն դասվետը եւ ինքը առանձին խոսում է բոլոր երեխաների մասին բոլորի ներկայությամբ։ Հարգելիներս, սա ամենաանթույլատրելի բանն է, որ կարելի է անել, ամենաանթույլատրելի, բայց որը արել ենք տարիներ շարունակ եւ անում ենք մինչեւ հիմա։ Ցավոք սրտի անում ենք մինչև հիմա, որովհետև իմ աղջիկը դպրոցն ավարտել է անցյալ տարի, հանրակրթական դպրոցում է սովորել վերջի 3 տարին, ավագ դպրոցում ավարտել է անցյալ տարի, ես հենց անցյալ տարի եմ ականատես եմ եղել նման բան։ Ուզում եմ ասել, սա անցած պատմություն չէ, էլի սա մեր իրականությունն է։ Հիմա արդեն խոսեմ անհատական ծնողական մասին։ Խնդրեմ, ել չեմ ընդհատել։ Սուրճը կամ թեյը ուզում ես խմի, ես էլ եմ ուզում ուրախացնել մեր ուսուցիչներին, որ հասկանան, թե ինչու ենք քեզ խնդրել ներկայացնել, չմտածեն, դե սրանք բաներ են, որ չենք անելու, այլ որ միջազգային դպրոցն են, ուրախացնեմ ձեզ։ 2021-22-ից կոմպետենցիաների վրա հիմնված չափորոշ չի կանցում կատարելու, եւ առաջինը, ինչ ձեզ պետությունը ասելու է, անեք, սիրելի ուսուցիչներ, դասարանական ժողովի ժամանակ յուրաքանչյուր առարկա ներկայացնել կոմպետենցիաները ծնողներին։ Այդ ժամանակ աշխատել եք այս ուղությամբ, այսինքն այդ ուղությամբ գնում ենք, լավ կնի արդեն այսօրվանից պատրաստ լինեք։ Այո, շնորհակալություն։ Հա, եւ հիմա արդեն անհատական ծնողական ժողովների մասին։ Անհատական աշակերտի անհատական հարցերի քննարկում, այս ժողովները կազմակերպում են աշակերտի անհատական հարցերը քննարկելու համար, կազմակերպում է տնօրինությունը, եթե դա համադպրոցական է, կարող է կազմակերպել դասքը տվյալ առարկայի ուսուցիչը։ Հիմա տարբերակները կտեսնենք, հա, երբ է կազմակերպում դպրոցը։ Սովորաբար մենք գիտենք, որ յուրաքանչյուր կիսամյակի ավարտին բոլոր դպրոցներում, կարծում եմ, այդպես է, պարտադիր լինում են ծնողական ժողովներ, եթե սխալվում եմ, ինձ ուղեք, բայց այդպես է, այսինքն տարին գոնե 2 անգամ լինում են ծնողական ժողովներ։ Հիմա մեր դպրոցում դրանք նույնպես կազմակերպվում են տարվա մեջ 2 անգամ, երբեմն նախկինում անում էին 3 անգամ, հետո տեսանք, որ ոնց որ եթե այս ման առաջադիմության բնութագիրն էլ գրում ենք եւ այլն, դրա կարիքը չեր լինում։ Հիմա մենք կազմակերպում ենք 2 անգամ, կազմակերպում է տնօրինությունը։ Ես հիմա փորձել եմ քայլաշարի միջոցով, որպեսզի ձեզ համար ավելի հեշտ լինի, եթե որոշեք սա կիրառել, ներկայացնել, թե ինչ գործընթաց է դա եւ ինչպես ենք մենք դա կազմակերպում։ Նախ խոսեմ նպատակի մասին։ Որն է անհատական ծնողական հանդիպումների նպատակը։ Ուրեմն ծնողին եւ աշակերտին տալ հավաստի, աջակցող, կառուցողական հետադարձ կապ եւ առաջարկել ապագայի միտված ռազմավարություն։ Այսինքն մենք ծնողական ժողովը չենք անում նրա համար, որ փնովենք երեխային, փնովենք ծնողին, ասենք, այսինչ վատ ամեն ինչ, այսինչ վատ երեխա ունենք, նույնիսկ անհատական ժամանակ, հա,
ու չգիտեմ ինչ անեմ քո երեխայի հետ, մի խոսքով։ Այսինքն նրա համար է, որպեսզի մենք նախ հավաստի, այսինքն շատ հստակ տեղեկատվություն պիտի լինի։ Չափելի տեղեկատվություն եւ հստակ աջակցող, այսինքն մենք դա ասում ենք, որպեսզի ձեզ օգնենք, չենք ասում, որպեսզի ձեզ մեղադրենք։ Կառուցողական, այսինքն հիմա միասին մտածենք, թե մենք ինչ կարող ենք անել։ Մենք չենք եկել այստեղ վիճելու, միմյանց մեղադրելու։ Ու ամենակարևորը, ապագային միտված։ Ոչ թե էլի սենց արեց, նենց արեց եւ այլն, ու ոչ մի առաջարկ, ոչ մի բան, թե լավ, ո՞նց բարելավենք, եթե խնդիրներ ունենք։ Խնդիրները արդեն ներկայացնել աշակերտի ուսումնառության ուժեղ եւ թույլ կողմերը։ Հիշեք, միշտ կարևոր է խոսել երեխայի ուժեղ կողմերից սկզբում։ Ցանկացած երեխայի համար կարելի է գտնել գոնե 1 դրական բան։ Միշտ ծնողի հետ խոսելիս պետք է սկսել երեխայի ուժեղ կողմերից, դրական որևէ բանից։ Սա նաև ուսուցչի համար է շահեկան, որովհետև երբ որ սկզբում խոսում ես դրական բանի մասին, ծնողը հասկանում է, որ դուք իր երեխայի հետ որևէ անձնական խնդիր չունեք։ Դուք հոգ եք տանում նրա երեխան, դուք անհանգիստ եք երեխայի համար եւ այո նկատում եք երեխայի դրական եւ առաջընթացը եւ դրական վարկը, դրական որևէ բան։ Սա հող է ստեղծում ավելի բարի դրացիական մթնոլորտում շարունակելու ձեր հանդիպումը։ Երկրորդը, ներկայացնել տվյալ առարկայից երեխայի ձեռքբերումներն ու բացթողումները։ Հա, հիմա խոսեցինք, սա ձեր երեխայի ուժեղ կողմն է։ Ընդհանրապես իմ առարկայի շրջանակում այս բանը կարողանում եմ անել, լավ է անցյալ օրինակ գրավորին կամ կիսակարորտին եւ այլն չի կարողացել հիմա բարելավել եւ այս բացթողումներն ունեմ։ Հաջորդը, քննարկել հետագա անելիքները։ Լավ, ունի խնդիր։ Ինչ անենք, եկեք միասին մտածենք։ Ինչ ենք անում, քննարկում ենք։ Եվ կազմել առաջադիմության հավաքակ։ Ինչ քայլերով գնանք առաջ, ո՞նց հետևենք, այդ ինչ որ պայմանավորվել ենք, կստացվի թե չի ստացվի, կկարողանանք անել թե ոչ։ Հիմա ինչպես կազմակերպել ծնողական ժողովները։ Եվ մինչ սրան անցնելը ես ուզում եմ ասել, եթե դուք նկատեցիք, այստեղ մի հատ անդրադառնամ, ինչ էր մեզ մոտ անհատական ծնողական ժողովի ժամանակ։ Ուրեմն ծնողական ժողովները անհատական պետք է կազմակերպել այնպես, որ դրան ներկա լինի ուսուցիչը, ցանկալի է երկու ծնողը, շատ ցանկալի է, եւ անպայման աշակերտը։ Ուրեմն եթե մեզ մոտ, եթե ծնողը գալիս ներկայանում է ժողովին առանց աշակերտի, հատկապես միջին դպրոցում, մենք դրան շատ բացասական ենք նայում, որովհետև երեխայի մասին պետք է խոսել երեխայի ներկայությամբ։ Սա նաև մեզ ազատում է թյուրըմբռնումներից, տարբեր բանով ներկայացված, տեսանկյունից ներկայացված տարբեր, ասենք օրինակ ուսուցիչը կարող է ինչ-որ բան ասել, երեխան տանը լրիվ ուրիշ բան է ասել, հա, դարձել է ինչ-որ խառնաշփոթ, բայց երբ որ մենք նստած ենք միասին, բոլոր հարցերը քննարկվում են այդտեղ, եւ եթե կան ինչ-որ այլ ընկալումներ, թեկուզ երեխայի կողմից կամ ուսուցչի կողմից կամ ծնողի, քննարկում է բոլորը իրար հասկանում են։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք արդյունավետ անհատական ծնողական ժողովներ կազմակերպենք, ուրեմն պիտի դրան մասնակցի ուսուցիչը պարտադիր, ցանկալի է երկու ծնողը, բայց եթե երկուսը հնարավոր չի դեմ մեկը, բայց պարտադիր նաև աշակերտը։ Սա կարևոր պայման է, խնդրում եմ հիշեք։ Հիմա անցնեմ։ Հիմա ինչպես կազմակերպել։ Փորձենք, ես շատ մանր եմ քայլերը ներկայացնում, բայց ուզում եմ շատ հստակ լինի, հա, ինչպես է անել։ Նախ որոշում ենք ծնողական ժողովի օրը, ժամ։ Մենք խոսում ենք համադպրոցական, կիսամյակը ավարտվեց, հիմա տեսեք, տարին ավարտվում է, եւ ես վստահ եմ, որ շատ դպրոցներում արդեն կազմակերպվել են ծնողական ժողովներ։ Դպրոցը որոշում է ծնողական ժողովի օրը։ Որոշեց օր կամ օրեր, կարող է դա լինել 3 օր օրինակ։ Կազմակերպում են ծնողների գրանցումը կոնկրետ ուսուցիչների մոտ։ Ինչ է սա նշանակում։ Ուրեմն ծնողներին առաջարկվում է, ուղարկվում է ցանկ, մենք դա անում ենք Google Forms-ով, վստահ եմ, որ հիմա դպրոցների մեծ մասում ունի այդ հնարավորությունը եւ ծնողների մեծ մասում ունի հնարավորություն, թեկուզ հեռախոսներով բացել եւ գրանցվել։ Կազմում են Google Form եւ ծնողը գրանցվում է այն ուսուցիչների մոտ, ում մոտ ինքը ցանկանում է, ում հետ ինքը խոսելու բան ունի, ում ինքը կարծում է, որ պիտի մոտենա եւ խոսի։ Հա, ծնողը ինքն է որոշում։
Ինչու է ծնողն ինքը որոշում, որտեղ մինչև ծնողական ժողովը մեկ ամիս առաջ արդեն կամ մի քիչ ավել, ինքը ստացել է առաջադիմության կներեք բնութագիր, որտեղ ինքը տեսել է երեխայի մասին ինչ-որ բան, ու եթե ինքը ունի լրացուցիչ բան խոսելու ուսուցչիչ, ինքը գրանցվում է։ Հիմնականում մեր դպրոցում գոնե ծնողները համարյա բոլոր ուսուցիչների մոտ գրանցվում են, քանի որ մրկիսամյակը մեկ անգամ կա այդ հնարավորությունը կոնկրետ, շատ կոնկրետ խոսել երեխայի ձեռքբերումների և բացթողումների մասին։ Որից հետո մենք ադմինիստրատիվ կազմը հավաքագրում է գրանցումները ըստ ժամերի և ուսուցիչներին տալիս է իրենց մոտ գրանցված ծնողների ցանկը և գրանցման ժամերը։ Յուրաքանչյուր հանդիպում պետք է տևի 10 առավելագույնը 15 րոպե։ Յուրաքանչյուր ծնողի հետ ուսուցիչը պետք է հանդիպի 10 կամ 15 րոպե։ Տվեցինք այս ամենը և արդեն ուսուցիչն ունի ցանկ, թե որ ծնողներն են իր մոտ հանդիպել, իր մոտ գրանցվել հանդիպման։ Հիմա հաջորդը սա է։ Ուսուցիչներին պետք է հանձնարարել պատրաստվել յուրաքանչյուր ծնողի հետ հանդիպման։ Սա շատ կարևոր է։ Տեսեք, ես սկզբից էլ ասացի, որ երբ որ մենք անհատական հանդիպում ունենք ծնողի հետ, ծնողի և աշակերտի հետ, մենք պիտի շատ հստակ խոսենք, շատ չափելի խոսենք, մենք չենք կարող էլի խոսել սենց ընդհանուր բաներից, ինչ-որ, այսինքն հստակ չափելի բաների մասին պիտի խոսենք։ Այս բաները ինքը շատ լավ է կարողանում է, դրական է, կեց է, այս խնդիրներն ունենք, ես առաջարկում եմ այսպիսի մի բան, հա՞, դրա համար նաև, որպեսզի ինքը կարողանա 10 կամ 15 րոպեում առավելագույնը տեղավորել, որովհետև հաջորդը մեկ ուրիշը պիտի մոտենա, ինքը պիտի շատ լավ պատրաստվի։ Սա էլ է մեծ հնարավորություն, ինչպես նախորդին ասացա, մտածելու յուրաքանչյուր երեխայի մասին, ևս մեկ անգամ մտածելու յուրաքանչյուր երեխայի մասին։ Ուսուցիչը պատրաստվեց, տեսավ ինձ մոտ այսօր օրինակ գրանցվել է 15 ծնող, ես պատրաստվեցի, եկա նստեցի, ու ես արդեն ասացի, որ երկու տարբերակով կարող ենք կազմակերպել ծնողական ժողովը, անհատական առցանց կամ դեմարդեմ, նախկինում միշտ կազմակերպել ենք դեմարդեմ, էլի պայմանավորված այս COVID-ի համաճարակով և սահմանափակումներով, անցյալ տարի և այս տարվա առաջի կիսամյակը մենք կազմակերպել ենք օնլայն։ Եթե օնլայն է, հիմա ինչպես մենք բոլորը Zoom-ով միացանք, երբ որ մենք ունենք ցանկը, ծնողներին գնում է իրենց ժամերը, մեր դպրոցը իհարկե ունի Teams հարթակը, որը լայն հնարավորություններ է տալիս, դա ավելի արագ և ավելի մեխանիկորեն կազմակերպելու, բայց ես գիտեմ, որ ոչ բոլոր դպրոցներն են, դրա համար կարող եմ ասել Zoom-ով կազմակերպել, դա տրվում է ծնողին, ուղարկում է այդ 15 րոպեի համար հղումը, ծնողը միանում է, ուսուցիչը օնլայն խոսում է և վերջացավ։ Երբ որ դա անհատական է, կներեք, օնլայն չէ, դպրոցում պիտի անել, մի կարևոր բան ունի անելու տնօրինությունը, ապահովել անհատական հանդիպման համար հնարավորինս հանգիստ պայմաններ, այսինքն այդ սեղանները, որտեղ ուսուցիչներն ուսում են, պիտի դրվեն իրարից հեռու, հնարավորինս այնպես, որ մի խոսողը մյուսին չլսի, հա, այս բան տեխնիկական, հա, փոքր թվացող մասը շատ կարևոր է, շատ կարևոր է, որպեսզի հանգիստ միջավայր լինի, որ մեկը մյուսին չխանգարի և ծնողը և ուսուցիչը հանգիստ լինեն այդ միջավայրում և աշակերտը։ Անհրաժեշտության դեպքում, ուրեմն ես ասացի, որ ծնողը ինքն է գրանցվում ուսուցչի մոտ, բայց անհրաժեշտության դեպքում, այսպես ուսուցիչը կամ դպրոցը կարող են ծնողին պարտադրել հանդիպումը։ Հիմա դու ոնց որ չես ուզում դաս հանդիպման, բայց ես շատ ասելիք ունեմ քո երեխայի մասին և ես ինքս գրում եմ ուսուցիչը կամ տնօրինությունը, նայած ինչ խնդիր է և ինչ դեպք է, գրում է, որ այս ուսուցչի հետ հանդիպումը պարտադիր է, ուսուցիչը ձեզ ասելիք ունի։ Սա այն հիմնական մասը, որ պիտի կազմակերպել, տեխնիկական կամ կազմակերպչական մասը, որ պիտի անել։ Հիմա մինչ, Զեդա ջան, մինչ անցնենք առաջ, ես կցանկանայի, եթե այսքան մասի հետ հետո կարողա բան անեն, որտեղ նա ավելի ինչ-որ մեթոդական բան է, այս կազմակերպման հետ կապված, եթե կան հարցեր, կարող եմ լսել, գոնե 10 րոպե, հետո կանցնենք առաջ, ոչ ավել 10 րոպե, շատ ժամանակ բան չանենք, վերջում էլ հարցեր կգնեմ, խնդրեմ։ Ես ձեռք եմ տեսնում Անահիտ Արաքելյան, միացնեմ, եթե ժողովուրդ հարցեր կամ մինչ այս պահը ներկայացվածը, ձեռք բարձրացեք, գրեք, հարցեր տանք, Անահիտ ջան, խոսեք, միացեք բարձրախոսը։ Բարև ձեզ, ողջույն ձեզ,
նաև մեր բոլոր մասնակիցներին շնորհակալություն, շատ հետաքրքիր թեմայի համար։ Ճիշտ ասած, ես կուզենայի այստեղ կիսվել իմ փորձով։ Գյումրու համար 28 հիմնական դպրոցում դասավանդում եմ պատմություն և հասարակագիտություն։ Ճիշտ ասած, դպրոցում ես ծնողների համագործակցությունը և ներգրավվածությունը համարում եմ անհրաժեշտություն, որովհետև մենք հաճախ երեխայի ընտանիքի մասին կարծիք ենք կազմում հենց իրեն տեսնելով, բայց անհրաժեշտ է ծնողի հետ զրուցել, քանի որ երեխան տանը այլ կերպ է իրեն դրսևորում, դպրոցում այլ կերպ։ Ճիշտ ասած, մեր դպրոցում արդեն կազմակերպվում են և համայնքային, և դասարանական, և անհատական ծնողական ժողովներ։ Համայնքային, ինչպես դուք նշեցիք, մեր դպրոցի տնորենն է անցկացնում, դասարանականը բնականաբար դասղեկները։ Ես շատ-շատ նորից կարևորում եմ անհատական ծնողական ժողովները, որտեղ չենք կարող մենք դասարանական ժողովների ժամանակ ընդհանուր հարցեր քննարկել, որովհետև յուրաքանչյուր երեխա բնականաբար առանձնահատկությունը, ինձ թվում է ծնողներին էլ հաջելի չէ լսել իրենց թե աշխույժ երեխաների մասին, թե համեմատաբար մի քիչ թույլ երեխաների մասին։ Ես ինքս շատ կարևորում եմ կենտանի շփումը, այսինքն առկա ներկայանալը ծնողների և ոչ թե հեռախոսով զրուցելը, բայց լինում են դեպքեր, երբ ստիպված ենք լինում նման ձևով անցկացնել ծնողական ժողովները։ Նաև ես այստեղ կուզենայի որպես հարց, չգիտեմ, կամ թե գուզ իմ փորձը, ես շատ կարևորում եմ նաև հենց անձամբ ծնողի, այսինքն հայրիկի կամ մայրիկի հետ զրուցելը։ Գիտեք, որ Հայաստանում տատիկ պապիկի դաստիարակությունը եւս շատ մեծ է, չէ՞, ընտանիքներում, եւ երբ հաճախ զանգում ենք ծնողին, ասում է ինձ հարմար չի, բայց տատիկն է գալիս, բայց հետո զգում ենք, որ տատիկները այսպես մի քիչ ավելի մեղմ են վերաբերվում իրենց թոռնիկներին։ Կուզենայի նաեւ հարց ուղղել ձեզ, ճիշտ է արդյոք, ասենք, կանչել դպրոց հենց ծնողներին, հայրիկին և մայրիկին? Ես ինքս գտնում եմ, որ պետք է զրուցել անպայման ծնողների հետ։ Իմ կարծիքով պետք է երեխան ունենա իրեն շատ այսպես սիրող տատիկ, պապիկ, բայց դաստիարակության գործը պետք է իրենց ձեռքը վերցնեն հայրիկը և մայրիկը։ Ես ամենայն դեպս այդպես եմ մտածում, կուզենայի նաև մեր բանախոսին լսել, և շատ հետաքրքիր էր, նաև շատ ուսանելի էր թեման, շատ արդիական, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի Անահիտ, դուք շատ ճիշտ եք, դուք էլ նշեցիք, որ միանշանակ ծնողական ժողովին պետք է մասնակցի հայրը կամ մայրը կամ երկուսը միասին, ամենալավ դեպքը դա է, նաև լավագույն դեպքը նա է, երբ որ երկուսը միասին են ներկայացնում։ Բացառություն կարող է լինել միայն այն դեպքում, երբ որ երեխան տատիկի կամ պապիկի հոգացության ներքո է, այսինքն ծնողները ներկա չեն եւ այլն։ Դրանք իհարկե ամեն դեպքում տատիկները և պապիկները, այո, շատ սիրում են երեխաներին, շատ հոգատար են և այլն, բայց միշտ այդ բացը, եթե լինում են երեխաներ, ովքեր տատիկի և պապիկի խնամակալության ներքո են, միշտ լինում են խնդիրներ, և երեխայի համար պատասխանատու է առաջին հերթին իր ծնողը։ Հիմնականում դժվար է դպրոց բերել հայրիկներին, բայց ճիշտ ասած, մենք երբ որ առաջի տարին էինք գործում Դիլիջանում, և ասացինք, որ պարտադիր է երկու ծնողի ներկայությունը, հայրիկները սկզբում իրենց շատ անհարմար էին զգում, հա, ոնց որ չգիտեմ եկել են միտեղ, որ իրենց չի կարելի, ինչ որ sense մի վիճակում էին, բայց պիտի ասեմ, որ ընթացքում 1-2 պատկերացրեք, երբ որ արդեն գազին, ասում են, չլավ է, որ մեզ էլ եք բան, այսինքն ոնց որ մեզ էլ եք հնարավորություն տվել, որտեղ իրոք մեզ մոտ ընդունված չի, որ հայրիկները պիտի գնան ծնողական ժողովի, բայց այստեղ նաև ինչն է դեր խաղում, դժվար է մարդկանց համար, երևի թե հայրիկների առավել ևս, բոլորի ներկայությամբ լսել իր երեխայի մասին, հատկապես եթե դրանք բացասական բաներ են։ Իսկ այստեղ, երբ որ ինքն է և ուսուցիչ, այսինքն բոլորը չեն լսում են ամեն ինչ, որ ասվում է, երևի սա ևս հեշտացնում է իրենց մուտքը դպրոց և իրենց մասնակցությունը ծնողական ժողովին, ու այո, երեխաների վերաբերմունքները շատ փոխվում, երբ որ իրենք տեսնում, որ իրենց հայրիկը ներգրավված է իրենց ուսումնական գործընթացում, հետաքրքրված է, եկել է և լսում է, թե ինչ ասում, ուսուցիչը խորհուրդ է տալիս և այլն։ Շնորհակալություն Անահիտ ջան, այո, միանշանակ պետք է ինչ-որ տեղ պարտադրել, եթե այսպես ասեմ, որ երկու ծնողն էլ գան ժողովի, սա շատ կարևոր է։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես հնարավորություն կտամ մի քիչ մտածեք հարցեր տակ, 1-2 դիտարկում ուղղակի անեմ։ Նարան անընդհատ մեր խոսնակը նշում է, բայց ինձ թվում է լսարանը այս ուղերձը չի հասկանում։ Ժողովուրդ,
երեխայի կրթության համար պատասխանատու են երեք, այսպես ասեմ, անձիկ. ուսուցիչը, երեխան և ծնողը։ Հայաստանի Հանրապետությունում մենք ծալել ենք այս երրորդը, ասում ենք մեզ պետք չի, մենք կանենք դա։ Մինչդեռ օրենքով, ես այն հիմա ուզում եմ մտածեք հասնեմ, գտնեմ այդ օրենքը, երեք հիմնասյուններ կան, ուսուցիչ, ծնող, երեխա։ Երբ որ դուք ասում եք, չէ, տատիկ-պապիկը երեխայի խնամակալ, եթե օրենքով խնամակալ չնամ, եթե ենթադրենք չի իրեն, երեխան իսկապես գտնում է տատիկ-պապիկի, եթե իրենք խնամակալ չեն երեխա, իրանք չպիտի էլ գան, ով է երեխայի խնամակալության, պեկեք բարերը ճիշտ օգտագործենք, օրենքական ճանապարհով, օրենքով, ով է երեխայի խնամակալ, տատիկ-պապիկը, եթե օրենքով բերեք ապացուցեք, եթե չէ, մենք պիտի հանդիպենք մայրիկի և հայրիկի հետ, ովքեր երկուսն են հավասարապես կիսում են օրենքով, հա, այդ պատասխանատվությունը։ Այնպես որ կխնդրեմ ես երակողմ, հա, ես երեք հիմնասյուններն ուշացում դարձեք, դուք ձեր գործն եք դժվարացնում և երեխային էլ ավելի վատ կացության մեջ եք դնում, երբ որ ասում եք ուսումնառության մեջ, ես ու դու ենք, այն երրորդ կողմը մեզ հետաքրքիր չի, այդ ինչպես ստացվեց, օրենքով ուրեմն, հա, այնպես չէ, այնպես որ ներգրավվածություն նաև ես առմով դիտարկեք, ես այդ ժամանակն օգտագործում, որ դուք հարցեր տաք, և Նարան էլի մի շատ կարևոր ուղեր ասեց, ասեց, որ հենց սկզբից չուզեց այդ պահին ընդհատել, ասեց, մենք պետք է խոսենք ծնողի և երեխայի հետ իրենց լեզվով, հասկանալի լեզվով, մոտ լեզվով, և ասեց, որ սա հետազոտություն է, հիմա չգիտեմ, մեր երկրում կհասնենք դրան, չենք հասնի, կամ այլ ուզում կգտնենք, օրինակ ինչպես են միաժամանակ այդ լեզվին հասել Ամերիկա, պատկերացնում եք, որ այստեղ կան ոչ միայն գիտակիցասում գիտնական մարդիկ, այլ կան նաև այսպես ասած խառ ամբող, որը գալիս է աշխարհի տարբեր երկրներից, հա, մասնավորապես չգիտեմ, իսպանացիները, չվիրավոր են որևէ մեկին, իսպանախոս ժողովուրդները, որոնք իրենց գրագիտության մակարդակով և իրենց զարգացվածությամբ հաճախ ցածր մակարդակի վրա են գտնում։ Ինչ է անում ամերիկյան դպրոցը, կազմակերպում է հատուկ դասընթացներ նաև ծնողների համար, որի ժամանակ հրավիրում է այսպես հայտնի մարդկանց, ովքեր դաստիարակում են այդ մարդկանց, այսինքն դաստիարակում է ծնողի, որ ծնողի միջոցով է դաստիարակի ապակա սերնդին։ Դե մեր մոտ մենք դժվար հրավիրենք ծնողին, ասենք արի, և մի հատ այսպես թաքնված միտք ունենանք, մենք ես դաստիարակում ենք մեր արժե համակարգով, որ դու այդպիսի բաներ չսովորեցնես քո երեխեքին, բայց հույս ունենք մենք էլ ուզումը կգտնենք, հա, կկարողանանք նույն լեզվով խոսել։ Եվ վերջի դիտարկումը, այն առան խոսեց, որ էլի ասես տեսություն է, երեխամ տիրանպայման գա ծնողական ժողովի։ Այդ ինչ են իմ թիկունքի, եթե ես երեխայի իմ թիկունքի հետևը թաքուն խոսում, ես չհասկացա, այդ ինչ-որ բան ասում են ծնողներս ու ուսուցիչներս ու ես տեղյակ չեմ, բա ուր մնաց մի ամբողջ գիտական տեսություն, որը կոչվում է մասնակցային կրթություն, որ մենք երեքով ենք իրար հետ, ինչի հանեցին ես օղակից, դրա համար պարտադիր եմ, և մենք կրկին օրենք ենք խախտում, գիտակցաբար կամ անգիտակցաբար, երբ որ ասում ենք, չէ, թողան մաման պապան, դու մի արի ու մի լսի, մենք ինչ ենք խոսում, հետո մաման պապան քո փոխարենը որոշ են Վարդանիկի նման, սոված ծառավես, թե ինչ պիտի, այնպես որ ուշադրություն։ Իհարկե ծնողին կարելի ոչ թե երբեմն, այլ միշտ էլ կարելի թաքուն դաստիարակել ժողովուրդ։ Լիլիթը, ահա, ձեռքերը գնացին, ժամանակ դարձնով հետ էր, լսենք Լիլիթ Մնացականյանին, ձեռքեք բարձրացրեք, Լիլիթ ջան, միացեք, հետո Նունե Ավագյանին։ Շնորհակալություն, ընկեր Դալուձյան, ես ստեղ գիտեմ, որ մասնավոր դպրոցի ծնողները մի քիչ ավելի ճակերտների մեջ, ասեմ, բծախնդիր են և պահանջկոտ, քան սովորական դպրոցի ծնողները, որովհետև առնչվել եմ եվրոպական դպրոցում դասավանդելիս։ Այ օրինակ ինձ հետաքրքիր էր այն միտքը, որ դուք ասացիք, մենք ստիպողաբար դպրոց ենք բերում ծնողին, այ մի քիչ կմանրամասնեք, չեն հակառակվում, չեն ըմբոստանում այդ պարտադիր բերման ենթարկված ծնողները, ինչպես է կարգավորում այդ խնդիրը։ Շնորհակալություն Լիլիթ ջան հարցի համար, իրականում ես պարտադրելը, ես գրել եմ ճակերտներում, ճիշտ կոմունիկացիա ստեղծելն է, նայեք, այո, ծնողները բոլորը պահանջկոտ են, մի տարբերություն կա, ցավով եմ ուզում ասել, որ երբեմն դուք խոսեցիք մասնավոր դպրոցներում ծնողների պահանջկոտ լինելու մասին, ուրեմն պահանջկոտ պիտի լինեն բոլոր ծնողները, ուղղակի պիտի հասկանանք ինչ պահանջել և ինչպես, ցավոք սրտի
մեր հասարակություն ծնողները չեն պահան, գիտեք, ոչ թե ծնողները փոխարեն մտահոգությունների մասին խոսել, որ ես մտահոգ եմ ես ինչի մասին, իրենք այո երբեմն դառնում են ավելորդ պահանջատեր կամ սկսում են մեղադրել ուսուցչին եւ դպրոցին եւ բոլորին։ Հիմա այստեղ ինչն է, երբեմն խնդիրը հենց նաեւ նրանում է, որ մենք ծնողին ենք դուրս թողել, մենք որոշել ենք, որ ծնողը մեզ պետք չի, ու ծնողն է ասում, գիտեք ինչ կա, իմ երեխան է, ես ձեզ պետք եմ։ Իհարկե, շատ դժվար է, ես հիմա երբ որ խոսում եմ, այնպես չի, որ մենք բոլոր ծնողների հետ կարողանում ենք միանգամից լեզու գտնել, եւ ելի մենք էլ ունենք ծնողներ, որ երբեմն կարող են այնպեսի բաներ ասել, որ մնում է զարմացած, հա, ոնց կարելի է։ Բայց այս եդայի ասած աննկատ ծնողին դասիրակելը հենց այդտեղ է, որ երբ որ բանը հասնում է նրան, որ ծնողը ոչ ճիշտ է իրեն պահում, այսպես ասենք, կամ փորձում է ներխուժել այն դաշտ, որտեղ պիտի չներխուժեր, արդեն աշխատում են այլ կառույցները, հոգեբանը, ադմինիստրատիվ կազմը եւ այլն, եւ այստեղ մի կարեւոր բան կա, ուսուցչին մենակ չթողնելը եւ ծնողին մենակ չթողնելը նաեւ, հա։ Հիմա եթե դու կարողանում ես ծնողին համոզել, ոչ թե ձևականը, իրականում համոզել, որտեղ դա այդպես պիտի լինի, որ դու մտահոգ ես իր երեխայի համար, հա, դու նորից ես սկզբում ասի, դու իրեն չես կանչում, որպեսզի բողոքես իր երեխայից, որպեսզի իրեն ասես, որ ինքը վատ ծնող է եւ այլն եւ այլն, դու կանչում ես իրեն, որովհետեւ դու հոգատար ես իր երեխայի նկատմամբ, դու ուզում ես, որ իր երեխան լավ արդյունքներ ունենա, ցանկացած ծնող վստահ եղեք, որ ուզում է, որ իր երեխայի նկատմամբ հոգատար լինեն, ուզում է, որ իր երեխայի համար մտահոգվեն։ Երբ որ դու կարողանում ես որպես կարույց կամ որպես ուսուցիչ ցույց տալ, որ դու սիրում ես այդ երեխային իր բոլոր թերություններով ու առավելություններով, որ դու հարգում ես այդ երեխային եւ մտահոգ ես, իրենք արդեն չեն ընդդիմանում, որ գան։ Իրենք հասկանում են, որ եթե առանձին արդեն իրենց դիմել են, որ պիտի գան, ուրեմն հաստատ դա բխում է իր երեխայի շահերից։ Այստեղ մի բան կա, նաև ինչպես խոսել ծնողի հետ, ինչպես ասել դրա մասին։ Օրինակ մենք հազվադեպ ենք ունում, որ ասում ենք, գիտեք, այսօրը պիտի գաք եւ վերջ։ Սա կոմունիկացիայի խնդիր է նաև, հա։ Ինչպես այդ նամակը գրել, որ ծնողը հասկանա, որ դու մտահոգ ես եւ չգա արդեն զենք ու զրահով, որ եկելա վերջ, այն մտադրությամբ, որ դու իրեն մեղադրելու ես։ Հիմնականում ծնողները մեծավ մասամբ այդպես զմարտական գալիս են, հենց նրա պատճառով, որ մտածում են, որ մենք իրենց կանչել ենք մեղադրելու, որ մենք կանչել ենք, որպեսզի ասենք, որ ինքը լավ ծնող չի կամ իր երեխան լավը չի։ Իսկ յուրաքանչյուր ծնողի համար կարծում եմ, այստեղ շատերը ծնող են, շատ ամենացավոտ բանը կարող է լինել այն, որ ինչ որ մեկը իր մասին մտածի, որ ինքը լավ կամ հոգատար ծնող չի։ Օրինակ, եղել են հանդիպումներ, երբ որ հիմնականում ես առաջինն ասում եմ, մենք վստահ ենք, որ դուք շատ լավ եւ հետեւողական ծնող եք, հա, բայց ուզում ենք հիմա մենք էլ միանանք ձեր այդ աշխատանքին ու միասին փորձենք օգնել երեխային։ Այստեղ շատ կարևոր է Լիլիջան կոմունիկացիան, ամենայն հավանականությամբ սա է խնդիրը։ Շատ լավ, Նահրաջան, ունենք եւս երկու ձեռք, Նունե Ավաքյան։ Խնդրեմ։ Միացեք բարձրախոսը, Նունե ջան, հա։ Ձեզ։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Նախ ասեմ, որ հաճույք է գտնվել ձեր կազմակերպած վեբինարներին, շատ ճանաչողական, շատ ուսուցողական է։ Հարցի տեսքով, հա, երևի թե խոսեմ, սկսնակ ուսուցիչ եմ, դասվար եմ։ Առաջի տարին, երբ որ ես դասավանդեցի, սկսեցի դասավանդել, շատ ասեկոսներ էի, հա, լսում իմ ուսուցիչ տեսակի, իմ գործելակերպի, աշխատելաոճի մասին։ Եվ տարվա վերջում ծնողական ժողովի ժամանակ որոշեցի Google Forms-ով կազմել անանուն հարցաթերթեր եւ ծնողներին տալ ու հասկանալ նրանց իրապես, նրանց սուբյեկտիվ կարծիքը այդ բոլոր ինձ ուզող հարցերի վերաբերյալ։ Դրանից հետո ինձ բավարարեց այդ ամենը, բայց վերադասի կողմից լսեցի հետևյալ կարծիքը, որ պետք չի թույլ տալ, որպեսզի ծնողը քեզ գնահատի, քո աշխատանքը գնահատի, գնահատական դնի քո աշխատանքին։ Ինչ կասեք դրա մասին։ Շնորհակալություն, հարգելի Նունե։ Տեսեք, կա երկու բան՝ գնահատի ձեզ թե ձեր աշխատանքը։ Ուրեմն
մենք ինքներս դպրոցում, միջին դպրոցում հատկապես, յուրաքանչյուր ուսուցիչ, յուրաքանչյուր կիսամյակի ավարտին ուղարկում է անանուն հարցում իր աշակերտներին, իր դասավանդման մեթոդների մասին։ Սա հարցումը այնպես է կազմված, որ հիմնականում երեխան գնահատում է այն դասերը, որ ուսուցիչը վարել է, ինչ մեթոդով է վարել, ինչպես ինքը կուզենար, որ լիներ, որտեղ ինչ խնդիր, այսինքն հիմնականում սա վերաբերում է մեթոդներին, դասավանդման ձևին, դասավանդմանը ոչ թե ուսուցչի անձի գնահատմանը, հա, գործողությունները գուցե գնահատելու, և սա անկեղծ ասած շատ արդյունավետ միջոց է։ Մենք օրինակ, ես որպես տնորեն, այդ արդյունքները չեմ ուզում ուսուցիչներից, որովհետև երբ որ մենք որոշել ենք, որ ուսուցիչները պետք է երեխաներին հարցում ուղարկեն իրենց աշխատելավոճի մասին, ի սկզբանե պայմանավորվել ենք, որ դա իրենք անեն այն բանի համար, որպեսզի իրենք որպես ուսուցիչ վերլուծեն արդյունքները և մտածեն, թե ինչպես պիտի դասավանդեն, որ իրենց դասավանդումը երեխաների համար լինի ավելի արդյունավետ, ավելի հետաքրքիր։ Հա, եւ ես կարծում եմ, որ նման հարցումները շատ կարևոր են։ Ես չեմ կարծում, որ դա սխալ է, չեմ տեսել ձեր հարցումը, անկեղծ ասած, չգիտեմ ինչպեսի հարցեր են ներառված եղել, բայց մի կարևոր բան հիշեք։ Իրենք ձեր անձը չի պիտի գնահատեն, իրենք ձեզ պիտի գնահատեն, ներեցեք իրենք պիտի գնահատվեն ձեր դասավանդման մոտեցումները, որքանով որ դա վերաբերում է իրենց երեխային, կամ ձեր կոմունիկացիան, որքանով որ դա վերաբերում է իրենց։ Մենք օրինակ ուղարկում ենք նաև դպրոցի հետ կապված անանուն հարցում բոլոր ծնողներին, տարբեր անգամներ, տարբեր թիրախ վերցնելով։ Օրինակ այդ թիրախը կարող է լինել կոմունիկացիան տնօրինության հետ, որոշումների կայացումը, բաց լինելը դպրոցի, հա։ Սրանք իրենք չեն գնահատում տնօրենին, իրենք գնահատում են, թե որքանով է տնօրենը կարողանում ճիշտ կոմունիկացիա օրինակ հաստատել, որքանով են այն որոշումները, որ կայացվում են դպրոցում, նպաստավոր իրենց երեխաների կրթության համար։ Եթե դուք հարցումը կազմել եք այնպես, որ իրեն գնահատել ձեր մոտեցումները, ձեր առած աշխատանքը, ոչ թե ձեզ, ուրեմն կարծում եմ դա ճիշտ է և պետք է անել, և դա հենց ձեզ համար կարող է օգտակար լինել, ոչ միայն նրա համար, որ ինչպես դուք ասացիք, ձեզ բավարարեցին արդյունքները, այլ նաև տեսնելու համար, թե ինչ խնդիրներ կան, որտեղ ձեզանից լավ ոչ ոք չի կարող դա տեսնել, և միայն դուք կարող եք այնպես աշխատել, որպեսզի այդ խնդիրները վերացնեք։ Կարողացա ձեր հարցին պատասխանել։ Շնորհակալ եմ, իհարկե։ Շնորհակալություն։ Եվ մի բան որպես խորհուրդ, եթե կարելի է, հարգելի լինում է, կարծում եմ, եթե դուք սկզբում, երբ որ սկսել եք աշխատել, եթե կարողանայիք, չգիտեմ, գուցե կարողացել եք, բայց քանի որ ասեցիք ասեկոսներ կան, ինչպես ես ասի, շատ հստակ ծնողներին ներկայացնել, ինչ են անելու երեխաներն այդ տարվա ընթացքում, դուք ինչ վերջնարդյունքներ եք նախատեսում, ինչ վերջնարդյունքների պիտի հասնեն, դուք ինչ պահանջներ ունեք և ինչ մեթոդով եք աշխատում, իրենք շատ ավելի հանգիստ կլինեն և այդ ասեկոսենները ավելի քիչ կլինեն, որովհետև նորից ուզում եմ կրկնել, որ երբեմն այդ ավելորդ օդի մեջ եղած անհանգստությունները նրանց են, որ ծնողը տեղեկացված չէ։ Ես մի հասարակ օրինակ բերեմ, տնային հանձնարարությունների ստուգման հետ կապված, որը ծնողներին շատ անհանգստացնում է, և մինչև հիմա բոլոր ծնողներն ուզում են, որ այդ տետրերը հավաքես, տանես կարմիր գրիչով, ներկես հետ 10 երեխաների և այլն, հա, բայց կան տնային հանձնարարությունների ստուգելու բազում ավելի արդյունավետ միջոցներ։ Հիմա, եթե դուք առանց ծնողներին ասելու, որ գիտեք, ես տնային հանձնարարությունը ստեղյուլը այս ձևերն եմ կիրառում, սկսեք կիրառել, իրենք պիտի անդադ այդ տետրը թերթեն, ասեն, չհասկացանք, ես ուսուցիչը ոչ բացում է, ոչ ստուգում է, ես ինչ է կատարվում և այլն, հա, բայց եթե պլանավորել եք այս ձևերով ստուգել, նախորոք ծնողին ասեք, որ հարգելի ծնող, ես տնային հանձնարարությունը ստեղյուլ այս ձևերով, ու ինչու եք այդպես ստուգելու, ու ցույց տակ դրա առավելությունը, վստահ եմ, որ ծնողների գոնե 90%-ը հետո որևէ խնդիր չի ունենալու դրա հետ կապված։ Սա ամենահայտնի օրինակներից, սա ամենաշատ ծնողներին մտահոգ, որ ուսուցիչը չի ստուգում տնային հանձնարարությունները, երբ որ ասենք այդ ուսուցիչը գտել է 5 ավելի արդյունավետ միջոց, 5 տարբեր արդյունավետ միջոցներ տնային հանձնարարություն ստուգելու, տեղեկացված լինելու խնդիրն է երբեմն։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Այստեղ ունենք եւս մեկ ձեռք, Սվետլանա Սահակյան, միացրեք բարձրախոսը։ Սվետլանա ջան, կարող եք միացնել։
չի ստացվում, Սվետլանա, ձեր մոտ միացնել բարձախոսը։ Լավ, մինչև Սվետլանան գուցե միացնի, մի այսպիսի հարց կա գրված։ Հարցումը ես ենթադրում, որ նախորդ մասնակցի տված հարցի հետ էր պայմանավորված եւ նարաջան, որ դուք բացատրեցիք դպրոցում կա յուրաքանչյուր ուսուցիչն է կազմում թե դպրոցը։ Չէ, նայ, մանկավարժական խորհուրդը միասին կազմում է այն հարցերի շարքը, որ պիտի ներառված լինի ուսուցչի հարցման մեջ։ Ուսուցիչներն իրենք են որոշում, միասին քննարկում են, դնում են մանկավարժական խորհրդի հաստատմանը։ Սա այն գործերից մեկն է, այն ընթացակ արգելքից մեկն է, որին տնօրինությունը չի խառնվում։ Տնօրինությունը ընդհանրապես ասում է, որ դու պիտի անես այդ հարցումը, եւ դրա արդյունքները վերլուծելով, երբ որ գալիս է տարեվերջին ուսուցչի գնահատման թղթապանակ, մենք այդպեսի հասկացություն ունենք, հա, այդտեղ պիտի դու ցույց տաս, թե այդ արդյունքները վերլուծելուց ինչ եզրակացություն ես արել եւ ինչպես ես պատրաստվում ելնելով դրանից քո մոտեցումները, դասավանդումը փոխել, որ դրանք դա լինի ավելի արդյունավետ եւ հետաքրքիր։ Մենք արդյունքները չենք ուզում, բայց դրա մասին եզրակացությունը եւ այն, թե ուսուցիչը այդ դրանից ելնելով ինչ ռազմավարական ծրագիր է մտածել, ինչ ռազմավարություն է ընտրել իր դասավանդումը ավելի լավ դարձնելու, դա տեսնում ենք, ուսուցիչը ինքը ներկայացնում է այն մասով, որ մասով ինքը համարում է ավելի նպատակային տնօրինությանը ներկայացնել։ Շատ լավ, Նարա ջան, վերջին ձեռքը միացրել ենք Սվետլանա Սահակյան, լսենք ու անցնենք առաջ։ Շատ շնորհակալ եմ, Սեդակի, մի քիչ դժվար միացա։ Հարցս այսպեսին է, Տիկին Նաիրա, տարական դասարանում անհրաժեշտ է թե ցանկալի երեխայի մասնակցությունը ծնողական ժողովին։ Տեսեք, առաջի դասարանում երեխաները մի քիչ դժվար են նստում, բայց պետք է իրենց առաջի դասարանից սովորեցնել, որ իրենք պիտի նստեն։ Մեզ մոտ պարտադիր է, կարելի ասել։ Երեխան չի մասնակցում միայն եթե, չգիտեմ, հիվանդ է կամ ինչ-որ բան է տեղի ունեցել։ Ինչու՞, փոքրերը իրենք էլ պիտի հասկանան, որ այդ ամեն ինչը իրենց մասին է։ Եվ օրինակ ծնողը չի կարող խոստանալ բաներ, որ կանի երեխայի փոխարեն։ Երեխան ինքը պիտի լսի, թե իր բաց թողումները որտեղ են, ինքը ինչպես պիտի աշխատի։ Երբեմն գալիս են ծնողները, եթե դասվարներ կան, հաստատ կփաստեն, ասում են, գիտեք, երբ որ դուք ասում եք, օրինակ, 3 անգամ կարդա, ինքը կարդում է 3 անգամ։ Եթե գրում եք կարդա, մի անգամից ավելի չի կարդում, ասում եմ դասվարը չի ասել ինձ այդպեսի բան։ Հիմա նույն ազդեցությունը ունենում է, եթե երեխան մասնակցում է ծնողական ժողովին, հենց առաջի դասարանից։ Երբ որ ինքը ուսուցչի շուրթերից լսում է, որ ինքը այս բանը պիտի այսպես անի, որպեսզի լավ ստացվի, հա, արդեն ինքը, երբ որ ծնողը գալիս է, ասում է, գիտես, այսպեսի բան ենք պայմանավորվել, ինքը կարող է կասկածի տակ դնել կամ ասել, չէ, այտենց չի ասել, բայց ինքը լսել է, որ ուսուցիչն ասել է, որ սա այսպես պիտի անես, որպեսզի ավելի լավ արդյունք ունենաս։ Սա իրոք մեծ ազդեցություն ունի երեխայի վրա, քանի որ կրծեր դպրոցում ամեն դեպքում ամենահեղինակավոր անձը լինում է դասվարը, հատկապես դասվարների դեպքում։ Մենք կուրբան ենք, ոնց որ մեր դպրոցում դա պարտադիր է, երեխայի մասնակցությունը պարտադիր է։ Շնորհակալ եմ շատ, ես ինքս էլ դասվար եմ եւ հանդիպել եմ նման խնդրի, երբ ծնողն ասել է, դու ասել ես 5 անգամ եք կարդացել ու դրանից ավել չի ցանկացել։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Առաջան ալևս հարցեր ձերքես չունենք, անցնենք առաջ։ Հա, իրականում ես շատ բան չմնաց, հիմա մնաց մի կարևոր բան, ես եթե հիշում եք այդ խոսքից մեջ ասել էի, որ պետք է ծնողին տալ աջակցող, ապագային միտված և դրական ճիշտ հետադարձ կա։ Հիմա ես այստեղ փորձել եմ առանձնացնել այնտեղ օրինակներ հետադարձ կապի, և կարող ենք ինչ որ ձևով Սեդա ջան կազմակերպել, մարդիկ գրեն իրենց կարծիքով սրանցից, որոնք են շատ, այսպես ասեմ, ճիշտ հետադարձ կապ, որոնք ոչ այնքան։ Այստեղից որոնք իրենք կընտրեին, թեկուզ 3-ը կամ 4-ը, որոնք դրական են և այսինքն, այսպես եթե ձևակերպենք, ճիշտ հետադարձ կապ է, արդյունավետ հետադարձ կապ է, որոնք ոչ։ Ես հետևյալը կարաչարկեմ, համարներով գրեն, հա՞, հաշվեք, ժողովուրդ ջան, ոչինչ որ դիմացը թվեր չկան, որն է կառուցողական հետադարձ կապը, որը լավ կապ կլինի, այս տեսանկյունից հարմար կլինի հիմա։ Ես հիմա արագ կդարձնեմ 1-2։ Որ կապը, դուք հիմա մտածեք որպես ծնող, ձեզ ինչ կապ կտա։ Ծնող եք, այո, դուք ծնող եք եւ ձեզ այսպեսի հետադարձ կապ են տալիս։ Որն է ձեր կարծիքով դրական, որը դուք կընկալեք որպես աջակցող դրական հետադարձ կապ, որը կընկալեք, որ ես ինչ ասում եմ, ուսուցիչը։
օթի մեջ խոսած գնաց։ Եկեք մի հատ գրենք զրուցարանում, այստեղ կարող է լինել 3-4 չեմ կարդացի, 5 տարբերակ։ Գրեք թվերը, որոնք որ կարծում եք լավն էր, այս որպես ծնող հասկացա։ Մենք մի հատ էլ գիտեք, երևին առանց չի տեսել այսօրվա մեր Facebook-յան այդ հայտարարության շարունակությունը, փոքրիկ երկխոսությունը։ Այդպեսի, տեսեք, շարունակում եմ իդքն առան։ Մտածեք, որն է լավը, որ հաջորդ տարի 5-2 հատ եղավ։ Այն ներեցեք։ Հա, 2 հատ։ Գրեք զրուցարանում, հետո կլսենք ձեր կարծիքները։ Ձերքերը կարող եք չիջացնել, հանգիստ կլսենք։ Հիմա նաև մեծացնեմ, կներեք, ես նաև մեծացնեմ, որպեսզի ավելի տեսանելի լինի, հա։ Պատասխանները գնացին, մի հատ կարող ենք նարա գրեն, տեսենք կարծիքներ և հետադարձ կապտանք, հա։ Այո։ Լավ, ժամանակ տակնք արդան։ Լավ, ինձ թվում է մյուսները գրեցին, մեծ մասամբ լսարանը, 2 ձեռք եմ տեսնում, հիմա Գայանե Նազարյան, առաջինը դուք եք, միացրեք, ասեք ձեր կարծիքը, ըհը, երևում է, լսում է, այո, լսում ենք ձեզ, շատ լավ, ուրեմն նախ շնորհակալություն շատ հետաքրքիր դասախոսության համար և շատ ուսուցողական, շատ օգտակար նյութ էր, այս նյութը շատ անհրաժեշտ, մանավանդ սպասվելիք ծնողական ժողովների ակնկալիքով այսպես ասաց, և այսպիսի մի բան, որ առաջարկներն են հետադարձ կապի, որ օրինակներն էին լավը, դրականը կամ բացասականը, թեկուզ համարներով էլ գրեցի, բայց առանց համարների էլ կարող եմ ասել, որ դրական են, ցանկալի են այն օրինակները, որոնք ենթադրում են համագործակցություն, որոնք շեշտը դնում են դրական արդյունքի վրա, որոնք չունեն ժխտողական, այսպես ասած, ժխտող նախադասության, ժխտող կառուցվածք, այսպես ասեմ, կամ չափազանց գովող երեխային, ձեր երեխան ամենալավն է, ոչինչ չունեմ ասելու, կամ շատ լավ է սովորում, խնդիր չունի, միշտ լինում է, որ մի փոքր խնդիր լինում է, կամ միշտ լինում է, որ աշխատելու տեղ լինում է, ամեն դեպքում ավելի ցանկալի օրինակներ են դրական շեշտադրումով և համագործակցության տանող հետադարձ կապի օրինակները, այսքանը։ Շնորհակալություն։ Նորից ձեռք ունենք, Անահիտ Սպիրյան, միացեք բարձրախոսը։ Ահա։ Հետադարձ կապի օրինակներ ինձ համար հատկապես ընդունելի էր 3-ը և 7-ը։ Ինչու, որովհետև այս օրինակներում հստակ նշում եք խնդիրը լուծելու ճանապարհը։ Մնացած բոլոր այսպես աբստրակտ ինչ-որ բաներ ասում ուսուցիչը, իսկ այս երկուսում հստակ ցույց է տալի ճանապարհը լուծելու, թե ինչ պետք է անի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ձերքեր, ժողովուրդ, ձերքեր չկան, համարձակ ուսուցիչներ, մասնակիցներ, չունենք ձերքեր։ Լավ, այս պարագայում Սեդա ջան, շարունակեմ։ Անկեղծ պիտի ասեմ, որ ես ինքս, երբ որ նոր աշխատում էի, ուղղությամբ մի քիչ ավելի երկար ժամանակ, այս արտահայտությունից շատերը ինքս կիրառել եմ,
անկեղծորեն, մինչև հետո որոշ վերապատրաստումներ, ուսումնասիրություններ, չգիտեմ, կարդալ եւ այլն եւ այլն, եւ տեսա, թե ինչքան սխալ բաներ եմ ասել ես։ Ու վստահ եմ, բոլորս դա ասում ենք։ Ես ամեն անգամ, երբ որ սրանք կարդում եմ, տեսնում եմ ինձ այստեղ, տեսնում եմ, որ ես սրանք արել եմ, ու անկեղծ ասեմ, մենք պիտի չմտածենք, որ ո՞վ էս ինչ ո՞վ է, ուրեմն մենք, չգիտեմ, լավ ուսուցիչ չենք, լավ մասնագետ ենք, չէ, ուղղակի մենք չգիտենք, գոնե այս պահին չգիտենք ինչպես կարելի է դա անել։ Մարդուն երբեք չի կարելի մեղադրել այն բանի համար, ինչ ինքը չգիտի, դեռ չի սովորել, որտեղից պիտի սովորե ինքը, մեզ երբևէ որևէ համալսարան սա չի սովորեցնում, մանկավարժական ինստիտուտներում սրանք մեզ չեն սովորեցնում, հետո երբ որ ուզում ենք դպրոցելի մեզ չեն սովորեցնում, մի խոսքով, ինչ որտեղ սա մեր մեղքը չէ, բայց հիմա նաև որ կա հնարավորություն, հատկապես այս ինտերնետի տեղեկատվության բացության դեպքում կարելի է եւ պետք է արդեն այսպիսի բաների վրա ուշադրություն դարձնել։ Տեսեք, շատ ես մի քանիսի վրա եմ ուզում ուշադրությունը հրավիրել ձեզ եւ ասել ինչու պետք է կամ ինչու պետք չէ, այսպես ասել, մի քիչ գուցե ասեմ պետք է, պետք չեն բանը, կտրուկ է ստացվում, բայց ես կբացատրեմ։ Շատ հաճախ լինում է, շատ-շատ հաճախ, որ ուսուցիչները ծնողին ասում են, գիտեք, դասերին ուշադիր է ցրված, ինչի պատճառով է չի իրացնում մատուցված նյութը։ Այստեղ երկու կարևոր բան կա, որը սխալ է, եւ սա արդեն կարող է պատճառ հանդիսանալ, որ ծնողը դուրս քաշի իր սուրն ու վահանը։ Առաջինը, դասը ձեր տիրապետության տակ է, դուք եք պատասխանատու դասի համար, ու եթե դուք ծնողին ասում եք, որ ձեր երեխան իմ դասին անուշադիր եւ ցրված է, ի՞նչ ենք ակնկալում ծնողից։ Այսպես ասեմ, մի քիչ շատ հարգալից կամ ամաչկոտ ծնողը պիտի ասի, հա լավ, ես իրենք ասեմ, որ այն անուշադիր չլինի, ինչը ծիծաղելի է։ Մի քիչ ավելի ուղիղ կամ շիտակ կամ կոպիտ ծնողը կասի, գիտեք ինչ կա, ձեր դասը դուք ինքն պիտի վերահսկեք, ինձ ի՞նչ եք ուզում, կամ դասին ասեմ ուշադիր եղիր, տարբերակներ են, չէ՞։ Տեսեք, դասը մեր ենթակայության տակ է, մենք ենք դասի կառավարողն ու կազմակերպողը, եւ այն ինչ որ կատարվում է դասի ընթացքում, ես չեմ ասում արտառոս դեպքերի մասին, երեխան որ ուշադիր պիտի լինի, պիտի ներգրավված լինի, պիտի եւ այլ, դա մեր գործառույթն է, ուսուցչի գործառույթն է երեխային ներգրավված պահել, ուսուցչի գործառույթն է երեխային այսպես դասի մեջ պահել, հա, սա մեկ, որ ծնողը կարող է հանգիստ ասել, որ դու քո դասը այնպես կազմակերպի, թող երեխաս ներգրավված լինի, կարող ավելի հեռուն գնալ ասել, հետաքրքիր չի մասնակցում։ Երկրորդը, ինչի պատճառով էլ չի յուրացնում նյութը։ Այստեղ էլ ստացվում է, որ մենք ուզում ենք մեր վրայից ամբողջ պատասխանատվությունը գցել, ես ամեն ինչ հրաշալի անում եմ, քո երեխան ուշադրի չի, դրա համար չի յուրացնում։ Այսինքն երկու դեպքում էլ մենք ասում ենք բան, որը ծնողի համար, նորից եմ ասում, սուրն ու վահանը հանելու լավագույն պատճառներից մեկն է։ Դասի տերը մենք ենք, եւ երեխայի չվիրացնելու համար պատասխանատվություն կրում ենք նաեւ մենք։ Դասի նյութը յուրացնելու համար պատասխանատվություն կրում ենք մենք նաեւ, երեխան եւ մենք, բայց քանի որ մենք ենք ուսուցիչը, մենք ենք դասը պլանավորել, մենք ենք կազմակերպել, մենք պիտի այնպես անենք, որ իրենք ներգրավված լինեն, եւ մեր գործառույթն է որպես ուսուցիչ դասի ավարտին այնպես աշխատել, որ դասի ավարտին երեխաների գոնե 90%-ը վերջնարդյունքին հասած լինի իր չափով, յուրաքանչյուրը իր չափով։ Մեկը սա այն դասական ընդունված հետադարձ կապերից մեկն է, թե կարելի ասել սրան հետադարձ կապ, շատ ընդունված, որ տարածված, որ ուսուցիչներն ասում են, եւ դրանով արդեն իրենց հետագա հաղորդակցությունը ծնողի հետ, համագործակցությունը դնում են վտանգի տակ։ Երկրորդը, որ շատ ազնիվ, շատ բան է, էլի, sense անմեղ բան է, պետք է շատ աշխատի, որպեսզի ավելի լավ արդյունքներ գրանցի։ Ինչ աշխատի, ինչ անի, գնա Բաքու, փորանի, չգիտեմ, այգին ջրի, ինչ անի, որն է շատ աշխատելը, ինչպես շատ աշխատի, կամ երբ ուն ասում են, եթե դասը 5 անգամ կարդաք, կարողանա, չէ, եթե երեխան չունի ընթերցանության ճիշտ հմտություններ, դասը 105 անգամ էլ կարդա չի կարող հասկանալ։ Ինքը ասելով կարդա կգնա, բայց ինքը չունի հմտություն ինչպես այդ նյութից դուրս բերել կարևոր ասելիքը։ Այ այս սա ուղղակի խոսք է, եթե լավ աշխատի, հա, ծնողն է պատմում, լավ, ասում շատ աշխատի, անհասկանալի է, ինչը պիտի շատ աշխատի։ Հիմա երրորդը, որ մեր մասնակիցներից արդեն նշեցին, ես կարող եմ առաջարկել մտապահման համար շատ արդյունավետ հնար։
երեխան ունի խնդիր, հիմնական դառնում է պատմություն առարկայի շրջանակում, չի մտապահում թվերը եւ այլն եւ այլն։ Հիմա երբ որ ես ասի ուսուցիչը պատրաստվում է, տեսեք, ուսուցիչը երբ որ պատրաստվում է, նայում է ցանկը ու արդեն ինքն իր ամեն մի երեխային տեսնում է։ Հիմա ուսուցիչները հաստատ բոլորդ էլ գիտեք, որ այսինչ երեխան չի հիշում այսինչը։ Արդեն դուք պետք է մի բան գոնե ունենաք այդ երեխայի համար, որ երբ որ ծնողին ասեք, գիտեք ինքը թեստերը անթադ ցածր է ստանում, թեստերի արդյունքները ցածր են, որովհետև թվերի խնդիրը թվերն են, օրինակ տարի թվերն են, ու որպեսի սա կարողանան գուցե, ես առաջարկում եմ օրինակ մի հատ պաստա անել, կարևոր թվերով կպցնեք պատին, օրինակ պարզագույն տարբերակներից մեկը, շատ տարբերակներ կան, չգիտեմ, ինչ որ բանը կապեր ստեղծել իր կյանքի հետ, որպեսի այդ թիվը հիշի, շատ տարբեր բաներ, բայց դուք ինչ որ գործիք պիտի տաք ծնողին։ Դե եթե ծնողը կարողանար ներքան անել, ինքն էլ իր երեխային կսովորեցներ, ծնողը մասնագետ չի, ծնողը մանկավարժ չի։ Երրորդը, այս տեմպերով եթե շարունակի, ոչ մի արդյունքի չի հասնի։ Էլի նույն բանն է, մենք ամբողջ պատասխանատվությունը թողեցինք երեխայի վրա։ Այս տեմպերով, որ տեմպերով նախ, որն է տեմպը, որն է երեխայի սխալը, ինչու ոչինչ չի հասնի, բա ուսուցչի գործառույթը որն է այստեղ, եթե երեխան պիտի ոչինչ չհասնի։ Էլի մենք մեզ դնում ենք հարվածի տակ, որովհետև նորից եմ ասում, միայն աշակերտը եւ միայն ծնողը չեն պատասխանատու։ Արդեն քանի անգամ նշեցին ծնող, աշակերտ, ուսուցիչ, որևէ մեկին եթե մենք հանում ենք այստեղից, մենք թերի ենք դարձնում այդ ամեն ինչը։ Ահա, կարծում եմ համագործակցելով եւ յուրաքանչյուրս մեր բաժինն անելով կարող ենք դրական տեղաշարժ ունենալ։ Տեսեք, ես պայմանավորվածության փուլն եմ, որ գիտեք, երեխան էս խնդիրներն է, բայց ես կարծում եմ, որ եթե ես այս անեմ, այստեղ արդեն կարելի է նաեւ կոնկրետ քայլեր ասել, ես ընդհանրում գրել։ Օրինակ, եթե ես այս անեմ, դուք այս անեք, օրինակ, ենթադրենք երեխան ինչ որ թեմայից բաց թողում ունի, հիմնականում բնագիտական առարկաների մաթեմատիկա, ֆիզիկա, լինում է մի թեմա բաց թողեցիր, հետո չես կարող հաջորդ քարը դնել։ Օրինակ ես նկատել եմ, որ իր խնդիրները գազեմ, որտեղ այս թեման լավ չի հասկացել, ես իր հետ առանձին կաշխատեմ 1-2 անգամ, հա, դուք էլ հետևեք, որ տնային հանձնարարություններն անի ու վստահեմ, որ դրական տեղաշարժ կունենանք։ Հիմա ո՞նց կարող է ծնողը այսպիսի ուսուցչից դժգոհ լինի, չի կարող այսպիսի հետադարձ կապից դժգոհ լինի։ Հիմա ձեր երեխան այնքան լավ է սովորում, որ ոչինչ չունեմ ասելու։ Այս գերազանցիկի սինդրոմն է, որով երեխեքին վարակում են ու հետո տակից դուրս չեն գալիս ծնողներին էլ հետը։ Հարգելիներս, երեխան կարող է հրաշալի յուրացնել նյութը, բայց չկա երեխա, որ որևէ լրացիչ բան անելու ցանկություն չունի, եթե ինքը հատկապես երեխայով հետաքրքրված է, մոտիվացված է եւ այլն։ Երբեմն ինչ ենք անում, մենք սպանում ենք երեխայի մեջ ավելին անելու ցանկությունը, հետաքրքրությունը եւ մոտիվացիան, հենց մեր այս խոսքով։ Ամեն ինչ անում է, հրաշալի ոչինչ չունի, բայց երեխան ուզում է անել մի բան, որը իր ուժերից ավելի բարձր է, ինքը իրոք ցանկանում է տանջվել ինչ որ խնդիր լուծելու վրա։ Եկեք մեր օրինակով վերցնենք։ Երբ որ մենք փորձում ենք անել մի բան, որ սկզբում լավ չի ստացվում, փորձում ենք, մեկ էլ ստացվեց, ի՞նչ արինում ես այդ։ Մենք հենց իմացումի հրճվանք ենք ապրում, այնպես ենք ուրախանում մեր այս տարիքում նույնիսկ, որ մենք կարողացանք այսինչ բանն անել։ Հիմա, այսպես ասած, լավ սովորող կամ բարձր ընդունակություններ ունեցող կամ, չգիտեմ, ģեր զարգացած երեխաների համար սա կենսականորեն կարևոր նշանակության մի բան է, տալ իրեն իր ուժերից մի քիչ ավելի բարձր մարտահրավեր ունեցող առաջադրանք, որ ինքը նստի, մի հատ տանջվի, մի հատ հաճույքը զգա, որ ինքը ինչ-որ բան արեց, տանջվեց եւ հաղթահարեց։ Թե չէ, որ տալիս ենք այն շարքային առաջադրանքներ, որ ինքը մեկ վարկյանում այդ ընդհանուր ընդունված ծրագրային բարգտա, ծրագրային առաջադրանքները, որ ինքը շատ արագ անում է, երեխան 1-2 հոգնում է դասից էլ այդ առաջադրանքից, որտեղ ոչ մի հետաքրքիր բան չկա, որովհետև չկա մարտահրավեր, չկա դժվարություն, չկա բարդություն, իսկ երեխաները սիրում են բարդություններ հաղթահարել, եւ սա, բացի այն, որ իրենք սիրում են, եթե միշտ չեն սիրում, իրենց պետք է ստիպենք բարդություններ հաղթահարել, որպեսզի հետագայում չդառնան թուլակամ անձնավորություններ, որ մի բարդության դժվարության հասնեն, ասեն վերջ ձերքերս լվացին, գնացին։ Ու էլի կործանարար, անկեղծ եմ ասում, կործանարար հետադարձ կապ է։ Այնքան լավ է սովորում, որ բան չունի, ասելիք չունեմ, հրաշք է։ Հա, հրաշք է, շատ լավ սովորում է, բայց եկանք 9-րդին։ Բայց ես նրան կտամ լրացուցիչ առաջադրանքներ, որոնք ավելի բարդ կլինեն, որոնք ավելի հետաքրքիր կլինեն, որոնք իր հնարավորությունների սահմանում կլինեն կան ավելի բարձր։ Հիմա այս 8-ի, կներեք, 6-ի եւ 9-ի տարբերությունը սա է։
որ այստեղ գովեցինք ու ասցինք ուրիշ բան չունեմ ասելու, վերջ։ Երեխան էլ ասես, դե ես ամենալավն եմ, կարող եմ գնալ ուսուցչին լսել, գնալ դասս պատմել, առանց պատրաստվելու, առանց բան անելու, ու այսպես, այսպես մոտիվացիան ընկավ, հետաքրքրություն ընկավ, մեկ էլ հայտնաբերում, որ ես երեխան ասենք 8-րդ դասարանում, ես կատարվեց, այն լավ սովորող երեխան ոչ հավես ունի, ոչ հետաքրքրված է, որտեղ ինքը սկսել է մտածել, որ ինքը ամեն ինչ գիտի։ Եվ այն ինչ, որ դուք տվել եք, իր համար մարտահրավեր չի եղել։ Այստեղ, հա, ապաստառները փակցնելու հետ կապված, ու թե ուտը արդեն մեկ ամիս է նաև հանձնարարությունը չի կատարում։ Էլի կարող ենք մտածել, ինչ շատ բարի, շատ կառուցողական հետադարձ կապեց ունողին, ու զգուշացնում ենք ծնողը պետք է իմանա։ Բայց եթե արդեն մեկ ամիս է, ինչի է ծնողը նոր իմանում դրա մասին։ Չէ՞ որ տարբեր միջոցներ կան ծնողին տեղեկացնել, որ ձեր երեխան տնային հանձնարարությունը չի կատարում, իսկ մեկ ամիսը բավականին երկար ժամկետ է արդեն հետընկնելու համար լիքը բաներից։ Հիմա եթե դուք մեկ ամիս սպասել եք, մի օր չի կատարի, երկու օր, երեք օր, ու սպասել եք, որ պիտի գա ծնողական ժողովի ժամանակ, ու դուք ծնողին հաղթաթուղթ անեք, մի հատ ասեք, դե ձեր երեխան էլ տնային հանձնարարությունը մեկ ամիս չի կատարում, ուրեմն էլի ձախողում եք ձեր հանդիպումը ծնողի հետ։ Տեսեք, շատ կարևոր մի հատ արտահայտություն, ասում են բուտերբրոտի մեթոդ, երբ որ դու սենց շերտերով դասավորում ես, մի հատ համով բան, մի հատ կծու բան, մի հատ թթու, մի հատ նորից համով հավես բան, փակում ես տալիս ես ծնողին։ Այսինքն մի հատ սկզբում ասում ես, քո երեխան շատ լավ գիտի ես ինչը, հետո ասում ես, այ բայց սենց խնդիր ունենք, այս մեկնել ունենք, այ սենց կարող ենք լուծել։ Ու ծնողը, եթե այս ձևով ճիշտ կոմունիկացիայով գնում է, հիացած ուտում է այդ բուտերբրոդը, որ դուք իրեն տալիս եք, պայմանական բուտերբրոդը, հա, այդ ճիշտ հետադարձ կապը, ինքը արդեն ոչ կծուն է զգում այդտեղի, ոչ թթուն է զգում այդտեղի, ինքը զգում է հավես համով մասը եւ վրայի հավես ձևավորումը, ինչպես դուք ներկայացրել եք իրեն։ Դժվար է իրականում, հեշտ չէ, եւ սրան հասնելու համար այո, երկար ճանապարհ է պետք, ինքնատիրապետում, երբեմն ծնողներ կարող են այնպիսի բաներ ասել, որ ունի ցանեն, բայց այս դեպքում ուսուցչի եւ ծնողի տարբերությունը նաեւ այն է, որ դուք այդտեղ պրոֆեսիոնալ եք եւ ձեր այսպես ասեմ աշխատանքի դիտակը, ծնողը ծնող է եւ ծնողի զգացողությունները եւ բանը միշտ խոցելի են, իրոք խոցելի են, իր երեխայի հետ կապված ցանկացած հարց ծնողի համար շատ կարեւոր է եւ ցանկացած դիտողություն իրեն դարձնում է խոցելի եւ դրանով հանդերձ ավելի ագրեսիվ։ Դրա համար, այ եթե բուտերբրոդի ձևով բան անեք, ու եթե ինքը տեսնի, որ դուք ոչ թե մեղադրում եք, ոչ թե ուղղակի ասում եք, որ սա այսպես է, այլ ապագային միտված քայլեր եք ասում իր երեխայի ուսումնառությունը բարելավելու համար, ինքը հաստատ ձեզ շատ ուրախալիք կլսի, շատ լավ կլսի, ուրախալիք կլսի եւ հաստատ ձեր հետ կհամագործակցի։ Այս սեփական փորձից որպես դասվար եւ որպես տնորեն, ով վերջին կառույցում, եթե հանկարծ ստացվում է, որ ծնողի հետ ծնողը ցիշտ կոմունիկացիան այնպես չի ընթանում, ինչպես ես սենց փորձեցի նկարագրել, հասնում է ինձ եւ այսպես ասած արդեն նաեւ այդ վերջին փուլում փորձառություն ունեցող ծնողների հետ աշխատելու, սա ամենաաշխատող տարբերակն է։ Ես չեմ խոսում փափուկ բարձ դնելու մասին, տեսեք, ես սկզբից եմ ասի հավաստի հստակ տեղեկատվություն։ Ես չեմ խոսում ծնողին խափելու, որ քո երեխան ու երաշխի ոչ մի խեր։ Չէ, ես խոսում եմ ուղղակի ճիշտ կոմունիկացիայի, ճիշտ ներկայացնելու, ճիշտ հետադարձ կապտալու մասին։ Հանկարծ չստացվի, որ ես ուզում եմ ասել, որ ծնողների գլխի տակ փափուկ բարձրեք ու ուղարկեք, որ ինքը ուրախ եւ գոհ ձեզանից գնա։ Չէ, ձեր ցանկացած հանդիպում ծնողի հետ պետք է լինի կառուցողական եւ միտված լինի ապագայի։ Միտված ապագայ։ Ու այստեղ նաև կարևոր է ձեր հետևողականությունը։ Եթե դուք պայմանավորվեցիք ծնողի հետ, որ այ այս քայլերը պիտի անենք, ու տեսնում եք ծնողը չարեց, դուք իրավունք պիտի վերապահեք ձեզ հիշեցնելու իրեն դրա մասին։ Հիշեցնելու, որ մենք այսպիսի բան ենք պայմանավորել հարգելի ծնող։ Պես ես արեցի, դուք չեք արել, երեխան նորից եկավ առանց հանձնարարության, կամ չգիտեմ, ինչ որ մի բան, կամ այ որ պայմանավորվել ենք, արել եք դա, ինչ ազդեցություն ունեցավ։ Ոչինչ, ժամանակ տրամադրեք, նորից կապվեք ծնողի հետ, խոսեք ծնողի հետ, սա շատ կարևոր է։ Կամ այս դեպքում կարող եք նաև դասղեկին ներգրավել, որ սենց բան ենք պայմանավորում, նաև գուցե ծնողի հետ խոսեք։ Չգիտեմ, կարիք կա հոգեբանին, արդեն դուք ոնց որ ամեն իրավիճակ տարբեր, ասենք, մարդկանց ներգրավելու կարիք կարող է ենթադրել։ Կարծես թե ես այսքանն եմ ուզում այսօր ներկայացնել։ Եթե հարցեր կան կամ ինչ որ բան, բայց հետո ունեմ։ Սեդա ջան, դու ինչ որ բան ես ասել, ընթացքում միկրոֆոնն անջատեցիր։
միացրեցիր, ինչ որ բան ես ասել։ Չէ, ձերք կարելի ուզում եմ ասել, կլսենք բոլոր ձերքերը։ Հիմա եթե հա, ուզում ես ամփոփել, ուզում եմ ասել արդեն հարցերին, խնդրեմ։ Ահա, ձերքերը լսենք։ Անահիտ Առաքելյան, ժողովուրդ, փորձեք մաքսիմում այսպես գործիքը տանել բուտերբրոդի։ Գործիքը շատ լավ, իսկ տեսությունը, որը նառան ձեզ ներկայացրեց, կոչվում է կառուցողական հետադարձ կապի տեսություն։ Ու եթե մենք կիրառենք, մենք չենք ունենա մեծամիտ գերազանցիկներ, որոնք փուչիկ են ու մեր երկիրը կործանման են տանում, այլ մենք ունենանք պատասխանատու քաղաքացիներ, ովքեր ճիշտ են գնահատում իրենց ռեսուրսները եւ իրենց կարողությունները։ Անահիտ ջան, կամ նաև կներեք Սեդա ջան, կամ նաև հիասթափված այսպես չակերտավոր ծույլիկներ, որոնք ունեն լիքը բան, որ կարող ենք բացահայտել եւ հանել դուրս, եւ մեր տված ոչ ճիշտ հետարտած կապով վերջնականորեն կոտրում ենք, փակում ենք այդ ճանապարհները, որ հնարավոր է դուրս բերել։ Խնդրեմ հարցը։ Ճիշտ ասած նորից ոչ թե հարց է, այլ ճիշտ ասած կուզենայի այսպես ուսուցիչը, դուք հենց սկզբից էլ ձեր դասախոսության սկզբում ասեցիք, որ ուսուցիչը պետք է հասկանա յուրաքանչյուր աշակերտի լեզուն, այսինքն այդ լեզուն պետք է լինի ընդհանուր, պետք է լինի լավ հոգեբան, լավ մանկավարժ, դրա համար չի կարելի բոլորի ներկայությամբ դիտողություն անել, վիրավորել, նույնիսկ ես գտնում եմ, որ գովաբանել չի կարելի, հատկապես դեռահասության տարիքում։ Մենք մեր խոսքում պետք է լինենք շատ զգույշ, ուսուցիչը պետք է աշակերտին ոչ թե միանգամից ցույց տա նպատակը եւ ասի, որ այ մենք չհասանք մեր նպատակին, կամ արդեն հասել ենք մեր նպատակին, այլ մեր դերը այն է, որ մենք պետք է ցույց տանք այդ նպատակին հասնելու ճանապարհը, եւ դա պետք է անենք փոքր քայլերի միջոցով։ Եվ ոչ թե ասենք երեխային հետադարձ կապի միջոցով անընդհատ փնովենք կամ գովենք, այլ փոքր քայլերով հասնենք մենք մեր նպատակին։ Ճիշտ ասած, ես չաթում գրել էի բոլորը, բայց ես հասկացել էի, թե որն եք սխալ համարում։ Ես չեմ գտնում, որ մենք պետք է դա առավել եւս բարձրաձայնենք, այլ փոքր քայլերով պետք է հասնենք, լինենք համբերատար, որովհետեւ մեր աշխատանքը դա է պահանջում։ Երբեմն մենք էլ ենք շատ զայրանում, այդ պահին զայրանում ենք, վիրավորում ենք, կոպտում ենք, բայց դա պետք է այնպես անենք, որ երեխան չհիասթափվի, երեխաների հոգեբանությունը մենք հասկանանք։ Երեխան եթե հիասթափվեց, ընդհանրապես չի էլ ուզենա, որ ինքը սովորի։ Իմ կարծիքով մենք պետք է դա անենք փոքր քայլերի միջոցով եւ պետք է անենք շատ զգուշորեն։ Շնորհակալություն, ես մի ուղակի հստակեցում, իմ ասած բոլոր հետա իմ նշած բոլոր հետադարձ կապերը ենթադրում են, որ դա պետք է անել անհատական հանդիպման ժամանակ միայն ծնողի եւ երեխայի ներկայությամբ, իսկ հրախուսելու կամ այսպես ասած փնովել, չասեմ դիտողություն ասելու հետ կապված, գիտեք, ես այնքան էլ համաձայն չեմ, որ պետք է չխրախուսել կամ դիտողություն չանել։ Կարևոր մի բան կա այստեղ, պետք է խրախուսել արարքը լավ և դիտողություն անել, երբ որ երեխան վատ արարք է անում։ Այսինքն կարևոր է, որ մենք ոչ թե երեխային գնահատենք, օրինակ, ճիգնեմ, դու անկարգ ես կամ դու շատ խելացի ես, այլ ճիգնեմ, այ այս արարքը շատ գովելի էր, որովհետև կամ այ օրինակ եւ այն արարքը, երբ որ դու, ճիգնեմ, բարձացար դասանում վազեցիր կամ ինչ-որ բան ասեցիր, թույլատրելի չէ, դա ճիշտ չէ։ Երեխան պիտի հասկանա եւ բոլորը պետք է տեսնեն, որ կան արարքներ, որոնք ընդունելի չեն։ Արարքի մասին պիտի անպայման բան անել, որևէ հետադարձ կապ տան, չի կարելի անտեսել արարքը երեխայի, որովհետև եթե ես մի բան արեցի եւ դա ինձ թույլ տրվեց, հա, ուրեմն միշտ տեսնում, որ սա կարելի է։ Մենք պետք է արարքին տանք, եթե ես ընդհանուր դիտողության մասն եմ ասում, հա, ոչ ցնողական ժողովների, արարքին պետք է արձագանքել անպայման, եւ դրական եւ բացասական արձագանքով, բայց պետք է արձագանքել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Արաջան, առաջին Լիլիթ Մնացականյանին կմիացնենք բարձրախոսը։ Մենակ նորից ասեմ, Լիլիթ ջան, միացու, նորից նարան ձեզ ուղղորդում են գիտական դեպի տեսություն, հա, եկեք սովորենք գիտական տեսությամբ խոսել։ Մենք երբեք մարդ արարածին չեն գնահատում, այ հոգեբաններն ամենաառաջինը դա են ասում։ Մենք մարդուն չեն գնահատում, մենք դա չենք է կարող անել։ Մենք գնահատում ենք երեխայի արարքը։ Եթե լավ է արել, լավի մասին պիտի ասենք հենց երեխային, կարիք կա դասարանի առաջ ցույց տան, որ այ դու փրկել ես այս շունիկին, տես
Ուրեմն պետք է ասենք, եթե իմ նպատակն է, որ սովորացնեմ այդ արարք, որ երեխեքս հոգատարն է, դուք արդեն դիկողն որոշվեք, եթե կարիք չկա, որ ես փնովեմ, շունիկին փրկելու փոխարեն դու չգիտեմ, ծեծելով սպանել ես, ուրեմն, եթե այդ մասը խոսեմ առանձին իմ երեխայի հետ, հա, այդ արարքի մասին, կանամ ինչ խնդիրներ կան, փորձեք, այո, դուք ավելի լավ հոգեբաններ եք, երբ մի տարի աշխատում եք ձեր երեխաների հետ։ Լսենք Լիլիթ Մնացականյան, հետո Աստղիկին կլսենք, հետո Լիլիթին, հա, ասա Լիլիթ ջան։ Շնորհակալություն, իրականում շատ հետաքրքիր էր այսօրվա թեման ու շատ բաներ կտանեմ ինձ հետ, կփորձեմ կանել, իհարկե տարբերություններ շատ են պետական և մասնավոր ոլորտների, բայց բաները նշեցիք, որ իսկապես հոգի հարազատ են և արել եմ, արդյունքը տեսել եմ, բայց մի հարց էր հետաքրքիր, օրինակ ես հիմնականում, երբ որ առաջ դասան եմ ընդունում, փորձում եմ ֆիլմի միջոցով ծնողներին ինչ-որ բան հասկացնել, ընդունելի է ձեզ համար ծնողական ժողովի այս տարբերակը, այսինքն նախագծային աշխատանք, որ նայեն ֆիլմը, գան, քննարկեն եւ այլն։ Շնորհակալություն Լիլիթ ջան, շնորհակալություն։ Ծնողի հետ ցանկացած աշխատանք ընդունելի է, մի ինչ-որ բան հասկացնելը մի քիչ պատկերացրեցի, այսինքն ինչ-որ թեմատիկ ֆիլմ եք ընտրում, որը հետո վերացում եք քննարկման, ճիշտ եմ հասկանում, քննարկման ու ոնց որ փորձում եք հասկանալ ծնողների կարծիքները եւ նաեւ ներկայացնել ձերը։ Ես օրինակը բերեմ, եթե թույլ կտաք, օրինակը մեկ տարի, երբ որ աշխատում է երրորդ դասարանցիների հետ, իրենք ավելի շատ ֆիքսված էին գնահատականի վրա, որ ինչու երեխան եւ այլն, ես փորձում էի թաքուն գնահատել ճակերտների մեջ ասած, որ երեխային չցուցանշել էլի, որ դու ես քանի ես եւ այլն եւ այլն, մի խոսքով դա դարձավ խնդիր իրականում, բայց ես այդ ժամանակ կիրառեցի մի մեթոդ, որ ֆիլմ դիտեցինք Զվյոզդոչկի նա Զիմլիա, եթե ճանոթ է, չգիտեմ, հա, ու այդ ֆիլմը ես փորձեցի ցույց տալ, որ յուրաքանչյուր երեխա անհատ է եւ յուրաքանչյուր երեխա ունի իր չափը եւ պետք չէ մեր երեխային համեմատել մյուս երեխայի հետ եւ ինչ էր ֆիլմը դիտեցինք մեկ ամսվա կտրվածքով եւ զգում էի, ովքեր որ գալիս էին հետո դպրոց, զգում էի, որ ֆիլմը նայած են եկել։ Հետո ծնողական ժողովը դարձավ ամփոփման զրույցի թեմա այդ ֆիլմի շուրջ։ Տեսեք, հիմա ասիք ճիշտ է, թե սխալ է, ինձ համար դա միանշանակ ընդունելի եւ ճիշտ է, ու նաեւ պիտի նայեք ձեր ծնողական համայնքը ինչպիսին է, կան դեպքեր, որ մի մեթոդներ, որ մի տեղում շատ լավ աշխատում են, մի տեղում դառնում են կատաստրոֆիկ։ Եթե ձեր դեպքում աշխատել է Լիլիթ ջան, ուրեմն կարծում եմ ինքը ճիշտ է եղել եւ պետք է։ Ֆիլմերի դիտումը ընդհանրապես մենք օրինակ դպրոցում անում ենք նաեւ երեխաների հետ, ընդրում ենք էլի տենց ուսուցիչների մասին կամ այնպիսի ֆիլմեր, որոնք ավելի կրթության են վերաբերում, հետո քննարկում ենք երեխաների հետ, դա էլ է շատ օգտակար լինում, միանշանակ ծնողների հետ էլ կարելի են ֆիլմեր, ինչ որ հաղորդումներ նայել, ֆիլմեր նայել եւ այլն, եւ հետո դա քննարկել ֆիլմից հետո, հատկապես ձեր ասած ֆիլմից հետո, եթե դուք միասին նայեք, գուցե ավելի արդյունավետ լինել, որովհետեւ անմիջապես ֆիլմը նայելուց հետո բոլորի մոտ գալիս է մի հատ հուզական փուլ, հա, եւ շատ ավելի բաց են լսելու եւ ընդունելու այն, ինչ որ դուք ուզում եք ասել։ Այդպես։ Շնորհակալություն, Աստղիկ Ասատրյան, լսենք ձեզ։ Իրականում շատ օգտակար արդյունավետ սեմինար է, շնորհակալություն եւ Էդու Արմենյան եւ ձեզ, ընկեր Դալուզյան ջան, շատ հետաքրքիր անցավ։ Բուտերվրոտի մեթոդը ես ոնց հասկացա արել եմ, ուղղակի անուն չի ունեցել, արդեն հասկացա դա ինչ էր։ Մի հարց ունեմ, ի՞նչ եք կարծում էքսկուրսիաներին, ցածր դասանի աշակերտների ծնողներին, արժի բոլորին տանել թե ոչ։ Ահա, սա ամենաբարդ հարցերից մեկն է, Աստղիկ ջան։ Հիմա տեսեք, երբ որ էքսկուրսիա կազմակերպում եք, գալիս է 1-2 ծնող, մյուս երեխաների համար սա լինում է մի քիչ ցավոտ։ Հա, որ ինչու սրա ծնողը կա, նրանը չկա։ Սովորաբար ծնողների որոշ մասը աշխատանքային ծանրաբեռնվածության կամ տարբեր պատճառներով չեն կարողանում ներկա լինել։ Երեխաների մոտ մի քիչ ստացվում է ոչ այնքան դրական բան, որ մեկի ծնողը կա, իր ծնողը չկա։ Սա մի կողմից, եւ մյուս կողմից մի ուրիշ խնդիր կա, որ յուրաքանչյուր երեխա իր ծնողի ներկայությամբ ավելի անկառավարելի է դառնում։ Սա իմ փորձից եմ ասում էլի, որպես դասվար, եւ դու այդ խմբին շատ ավելի հեշտ ու լավ կարողանում ես կառավարել, կազմակերպել, եթե դու ես եւ օգնականը կամ չգիտեմ, եթե հնարավորություն կա, եթե դպրոցում կան։ Ես նախ ընտրում եմ, եթե
գնում ենք էքսկուրսիա, այնպես ոչ թե քայլելու եւ այլն, այլ կոնկրետ հանգարան ներկայացում եւ այլն, որ ծնողներ չլինեն։ Կամ լինեն բոլոր ծնողները, կամ ծնողներ չլինեն։ Մենք այս վերջերս այդպեսի, երբ որ դպրոցը այդպեսի հայտարարություն արեց, այո, մեզ մոտ էլ կային ծնողներ, ովքեր նեղվեցին, նեղացան դրանից, որ ինչ է, ինչու՞ չէ, եւ մենք փորձեցինք բացատրել իրենց, որ այդպեսի խնդիր կա։ Տեսեք, նույնիսկ երբ որ միջոցառում է լինում, որևէ մեկի ծնողը մի քիչ ուշանում է, տեսնում ես երեխան սկսում է արդեն լաց լինել, ասում է բոլորի ծնողներն եկան, իմը ոչ։ Հիմա նույն վիճակում էլ հայտնում են իրենք էքսկուրսիայի ժամանակ։ Բայց նաև շատ խրախուսում ենք, եթե ասենք հնարավորություն կազմակերպել էքսկուրսիաներ, որին մասնակցում են բոլոր ծնողները։ Դրա ամենալավ տարբերակը քայլ արշավներն, արշավներն են, ինչ որ տեղ միասին արշավի գնալու։ Դա չվերածելով այնպես խորովածային գերուխումի, այլ ուղղակի միասին արշավի գնալու։ Այդ ժամանակ, երբ որ բոլորի ծնողները լինում են, այլ մի այլ ոգևորություն է եւ մի այլ ձեւի է դասարանը եւ երեխաներին համախմբում եւ շատ օգտակար է դասանի կառուցման ձևավորման համար։ Եթե կարող եք խուսափել, եթե ունեք օգնական, որ կարող եք խուսափել ծնողներին, 1-2 ծնողի տանել, աշխատեք խուսափել։ Շնորհակալ եմ, այդպես էլ անում եմ, հիմնականում բոլորն են գալիս կամ բոլորը կամ ծնող ուղղակի օգնականի դերում, դե մենք մեր դպրոցում էլ օգնական չունենք, իսկ եթե ուսուցիչ լինի, իրենք չգան, ավելի լավ, որովհետև ես էլ եմ միշտ ասում, որ եթե դուք գալիս եք, ձեր երեխաները ավելի անկառավարելի են, քան թե երբ որ դուք չեք գալիս։ Իրենց մտքի ճարտոնյալը իզգում կամ մենք կարող եք պայմանավորվել, ասենք, չգիտեմ, ամեն անգամ այս 3 կամ 4 ծնողը, որ իրենք հասկանան, որ դա հերթի մեջ է, երեխան էլ հասկանա, որ հաջորդը կարող է լինել իր ծնողը, եւ դա ոչ թե արտոնություն է, այլ իրենց օգնելու, ուսուցչին օգնելու համար է արվում։ Եվ մի բան, որ հետս կտանեմ, ընկեր Դալուզյան, դա այն է, որ շատ հազվադեպ եմ արել, որ երեխան ժողովի ժամանակ պիտի ներկա լինի, ճիշտ ասած, ես խնդիր չեմ ունեցել, որ ներկա չլինի, ուղղակի իրոք չեմ իմացել, որ կարելի է այդպես էլի, մտածել եմ հազվադեպ, որ ինչ որ շատ խնդիրներ են եղել, ծնող երեխա այդպես միասին քննարկել ենք, բայց որ այդպես ընդհանրապես կարելի է, շատ հավես էր, ես անպայման դա կանեմ։ Ընդհանրապես իմ ժողովները հետաքրքիր են անցնում, ես առուցում հալեցնող վարժություններ, խմբային աշխատանքներ եւ այլն, այդպես անցկացնում եմ շատ հետա, տրեյնինգներ եմ անում ծնողների հետ։ Շատ լավ։ Հավեսաններ անում եմ։ Շնորհակալ եմ։ Փորձեք անհատական հանդիպումներին անպայման ներգրավել աշակերտին, ուք տեսնեք հաստատ, որ ինչքան դրական փոփոխություն կլինի։ Անպայման, շնորհակալ եմ։ Հայրիկներին ներգրավեք ընդհանրապես։ Հայրիկներն են գալիս։ Որ հայրիկները գասեն, մնացել է աշակերտը ձեզ մոտ։ Այո։ Շատ լավ, ասիկ ջան, շնորհակալ եմ։ Շատ լավ։ Ունենք այստեղ Լիլիթ, ձերք եք բարձացել։ Հիմա եթե չեք փոշմանել հարց տալ, միացնում եմ բարձախոսը։ Միացեք, չեմ փոշմանել, իմ կապը ուղղակի գնում գալիս է, դրա համար վիդեոն պահեմ անջատած։ Ուզում էի հարցեն, շատ օգտակար էր, բայց որպես ծնող ուզում եմ հարցեն, ինչպես կարելի է այս ձևերը, այ որ դուք ասեցիք թաքուն ծնողին դաստիարակել, հիմա ոնց կարելի է սրա հետադարձ ձև անել, այսինքն ուսուցչին ոնց որ մի քիչ բրդել, որ ինքը միգուցե չգիտի այս մեթոդների մասին, չի մտածում, որ ես բաներ կարելի անել, բայց այնպես ասել, որ ինքը չզգա, որտեղ եթե զգա, հաստատ չի անի։ Այդպես։ Այ, սա մի քիչ ավելի բարդ հարց է իրականում։ Տեսեք, կարելի է նախ առաջի բանը, որ եթե վերապատրաստման եւ այլնի կարիք կա, այսինքն դուք մտածում եք, որ կան շատ հետաքրքիր մեթոդներ, ձևեր կամ գրականություն եւ այլն, կարող եք օրինակ ուղարկել ուսուցչին ինչ որ հետազոտություններ, ինչ որ մեթոդների մասին նյութեր եւ այլն, ասել ուղղակի տեսնեմ, կիսվում եմ ձեզ հետ, կարծում եմ օգտակար կլինի, որ ինքը չմտածի դուք իրեն սովորեցնում եք, այլ ուղղակի կիսվում եք։ Եթե օրինակ կարիք կա, որ տեսնում եք, որ ուսուցիչը մեթոդական բազա չունի կամ չի կիրառում գոնե, կարող եք խոսել դպրոցի, ասենք, փոխտնօրենի հետ կամ նորենի հետ, ակադեմիական մասով պատասխանատու, որ մտահոգություն ունեք, քանի որ ուսուցիչը շատ նա մեթոդներ չի կիրառում կամ երեխաները չեն հասցնում, կարող եք խոսել որպես մտահոգություն, Լիլիթ ջան, եւ անպայման որևէ առաջարկությամբ հանդես գալ։ Ուսուցիչների համար շատ դժվար է, այո, շատ դժվար է լսել եւ ընդունել, որ իրենք ունեն որևէ խնդիր։
դրա համար եթե անհանգիստ եք օրսուցիչը չի լինի, եթե վստահում եք նաև փոխտնօրենին կամ տնօրենին դպրոցի, կարելի է իրենց հետ խոսել եւ ասել, որ ես օրինակ այսպեսի առաջարկ ունեմ, կամ չգիտեմ, այսպեսի բաներ կան, նյութեր կան, որ կարելի է տրամադրել ուսուցիչներին եւ այլն, կարելի է այսպեսի քայլով գնալ առաջ, չգիտեմ, դուք ձեր ուսուցիչին ավելի լավ գիտեք, որքանով է բաց ուսուցիչը, որպեսզի ընդունի ձեր ասածը. Եթե բաց է ուսուցիչը, պետք է միայն ուրախ լինի, որ դուք պատրաստ եք իրեն աջակցելու կամ ինչ-որ մեթոդներ գիտեք, որ կարող եք առաջարկել, ինչ-որ նյութեր ունեք, որ կարող եք առաջարկել։ Չգիտեմ, մի քիչ դժվարացա պատասխանել այս հարցին։ Հա, իրոք դժվար է, հա, ուսուցիչը փակ է շատ եւ համագործակցություն ինքը չնայած կարծում է, որ մենք համագործակցում ենք իր հետ, մեր ծնողները, այսինքն, բայց համագործակցությունը առանձնապես ինչ-որ միջոցառումների համար պարագաներ գնելու ցանկում այդքան էլ չի դնում։ Հա, ծնողական ժողովներ այս կորոնավիրուսի պայմաններից էլ օգտվելով ոմանք, որոնք փակ են, մի քիչ օգտվեցին ընդհանրապես ոչինչ առանձնապես չարեցին։ Մեկ էլ գիտեք, բանի համար եմ ուզում հարցնել, այլ որ ասում եք այդ գիրազանցիկի սինդրոմը, որ ամեն ինչ լավ է, ինքը յուրատվում է, խնդիր չկա, օրինակ ուսուցիչը եթե չի տալիս ավել առաջադրանքներ, ծնողը ոնց կարող է գտնել տարբեր առարկաների ինչ որ ավելյալ առաջադրանքներ։ Ցանկալի է, որ դուք անպայման ուսուցչին դրա մասին ասեք, որովհետև արդյունքում հետո դժելու է ձեր երեխան։ Կամ կարող եք, տեսեք, դուք կարող եք ինքներդ ընտրել այլ առաջադրանքներ եւ տալ երեխային, բայց ցանկացած բան, որ տրվում է երեխային եւ դա հետո ստուգվում է կամ քննարկվում է երեխայի հետ, դա ավելի արդյունավետ է, քան եթե ծնողը վերցնի, հա, դուք կարող եք ասել, այս գրքերը կարդաց, դուք կարող եք ասել, այս մի խնդիրը ավել լուծի, բայց այստեղ կա, մենք անընդհատ խոսում ենք անհատական մոտեցման մասին, դպրոցներում խոսում ենք անհատական մոտեցման մասին, պետությունը պահանջում է անհատական մոտեցում յուրաքանչյուր երեխայի իր կարիքների եւ հնարավորությունների սահմանում։ Իհարկե ուսուցիչներն այստեղ ինձ կասեն, եթե 30 հոգանոց դասարան կա, ինչպես անենք, բայց պիտի գտնենք ձևը, կարող ենք խմբավորել երեխային, հա, բայց դուք կարող եք այս դեպքում պահանջել, գրել, ուսուցչին ասել, որ գիտեք, երեխան շատ արագ կատարում է հանձնարարությունները եւ ինքը որևէ դժվարություն չունի եւ կորցնում է հետաքրքրությունը դրա նկատմամբ։ Եվ ոնց որ իրեն առաջարկեք, հորդորեք, որ ինքը ձեր երեխային տա լրացուցիչ հանձնարարություններ։ Եթե այդպես չի ստացվում, որոշակի հիմա կայքեր կան, քան ակադեմիան եւ այլն ունեն որոշակի նյութեր, որից կարող է երեխան օգտվել, ինքնուրույն անել, չիրեմ, վերցնել կենգուրուի նյութեր անել, բայց ամենաարդյունավետն այն է, որ ինքը դա ստանում է ուսուցչից, ստանում է դպրոցում եւ հասկանում է, որ չէ, ինքը աշխատելու բան ունի։ Որովհետեւ երբ որ դուք տալիս եք, ինքը կարող է փորձել ու չանել։ Դժվարացավ չանել, իսկ ուսուցիչը տվել է եւ ինքը գիտի, որ ուսուցիչը պահանջելու է իրենից։ Էլ չի կարող դժվարանալ եւ չանել։ Ցանկալի է, որ դուք պահանջեք ուսուցչից, ասեք, որ տա։ Օրինակ, մեզ մոտ մի քիչ բարձր դասարանում երեխաները իրենք պահանջում են։ Ուսուցիչը այլընտրանք չունի, իրենք ստիպում են ուսուցչին աշխատել։ Կան դասարաններ, որ ուսուցիչը չի կարող ուղղակի այսպես ոտի վրա կոպիտ ասած պատրաստվել ու մտնել, որտեղ երեխաների պահանջը ուսուցչից այնքան շատ է, որ ինքը չի կարող, ինքը պիտի լիքը բան մտածի այդ դասարան մտնելուց առաջ, եւ դրանք սովորաբար ամենաուժեղ դասարաններն են լինում։ Ոչ թե միայն սովորելու, այլ ընդհանրապես ուժը, եւ իրենք հենց իրենք են ստիպում ուսուցչի, որ մտածի հետաքրքիր բաներ, լրացուցիչ առաջադրանքներ, բարդ առաջադրանքներ։ Ես կարծում եմ, որ շատ ճիշտ կլինի, որ դուք ինքներդ դիմեք ուսուցչին եւ նաեւ ասեք, որ դուք մտահոգ եք, քանի որ երեխան հետաքրքրությունը կորցնում է, իր մոտ ամեն ինչ հեշտ ստացվում է։ Իսկ այդպես չի կարող լինել կրթության մեջ։ Լիլիա ջան, առանց այս կրկին մենք շատ ուրախ ենք, որ ծնող կա եւ այստեղ է եւ մեր աշխատանքը ծնողների հետ մենք պատրաստ ենք ընթարցակել։ Դուք կրթության ամենակարևոր շահառուներից մեկն եք եւ պիտի լինեք պահանջատեր։ Այո։ Չի բավարարում ուսուցիչը սպառողի պահանջները։ Ցավոք այդ հանգամանքը գործում է, որևէ մեկը չասում ենք, այլևս սպառողական շուկա չունենք կրթության բնագավառում, անգամ կապիտալիստ սոցիալիստական բոլոր երկրներում, իսկ ես ապրում եմ, ես տեսնում եմ այդ համակարգը գործում է։ Դուք պիտի պահանջեք։ Եվ նարան ճիշտ ասեց, սովորեցեք առաջին դասարանից ձեր երեխաներին պահանջել։ Այ հիմա իմ աղջիկն ասում է, ես լավ չեմ տեսնում գրատախտակը։ Եթե պետ ես ուսուցիչ եմ, իմ գործընկերներ, ես ասում գնա դու ինքդ քո հարցը լուծի։ Ասա, ես չեմ տեսնում գրատախտակը, ինձ սիրելի ուսուցիչ ջան, տար դիմացը նստացու։
Երբեմն պետք է սովորեցնել երեխաներին, որ ինքը պատասխանատու լինեն։ Երեխան չի հասկանում, փորձեք ուղղորդել։ Ոտքի հանեք ձեր ցնողական համայնքը։ Հետո ինչ որ կորոնավիրուս է եղել, ու մենք ամբողջ ամառը կամ չգիտեմ ամբողջ տարին չենք աշխատել, ուսուցիչը վարձատրվել է դրա համար։ Դուք պրոդուկտի ծառայությունը չեք ստացել։ Ինչի՞ չեք օգտվում այդ առիթից։ Մենք երբեք չենք փոխի ժողովրդական մեր կրթական համակարգը, մեծ մասը այստեղ ուսուցիչն են, տեսեք, անկեղծ ասում ենք, այս հարթակում այս մասն ուսուցիչներ են։ Երբեք մենք չենք փոխի մեր կրթական համակարգը, եթե մենք բոլոր այդ համակարգի բաժինները ճիշտ չաշխատացնենք։ Երբեք։ Պիտի մեկը մյուսից պահանջի և ստանա այն, ինչ որ պետությունն է մեզ այս բոլորից պահանջում։ Այնպես որ եղեք պահանջատեր։ Այո, այդ համագործակցություն ժողովուրդ պիտի լինի ճիշտ կազմակերպված։ Ինչ է նշանակում սոսինս, չգիտեմ, կավիճ ու բան առնեմ։ Դա մինիմումն է ինձանից, ինչ որ պահանջում է։ Մաքսիմումը ես ինչ պիտի անեմ իմ երեխայի ապագան ապահովելու համար։ Քրիստինային լսենք։ Գիտեք, ես զարմանում եմ, գրեթե 2 ժամ եւ ավել ամբողջ մի լսարան ստաս լսում է։ Սա արդեն ցուցանիշ է։ Ասենք Քրիստինային ու խոսնակին ասենք շնորհակալություն ու գնանք հանգստանալու ժողովուրդ։ Սեդա ջան, ես հենց դրա մասին էի ուզում էի ասել, որ այնքան հետաքրքիր նյութ էր, այնքան հետաքրքիր մատուցման ձև էր, այնքան ինտերակտիվ ու գեղեցիկ ստացվեց դասավանդման ողջ գործընթացը, որ ժամանակի գոյության մասին մոռացել էինք։ Բայց ես ուզում եմ այստեղ ուղղակի որպես այսպես ընդհանուր ամփոփում մեջ բերել Կոմիտասի խոսքերը, եթե մանուկը չի հասկանար ձեր դասավանդությունը, հանցանքը ձերն է, որովհետև չեք կրցած հասկանալ անոր հոգին։ Պետք է ողջունել միջև անոր հոգեկան աստիճանը եւ զայն առնելով ձեզի հետ բարձրանալ։ Եվ սա ես ուզում եի մեջ բերել նրա համար, որ այստեղ մեր շատ սիրելի Նաիրա Դալուզյանը նշեց, որ երբ որ տևական ժամանակ աշխատանքը չի կատարել երեխան, մենք դա չենք կարող օգտագործել որպես հաղթաթուղթ ճակերտների մեջ։ Մենք կխոստովանենք, մենք կբարձրանենք մեր իրական պարտության մասին, որովհետեւ մեզ վստահվել են երեխաներ, մեզ վստահվել է ուսումնական գործընթաց, մեզ վստահվել է նրանց կրթության ողջ իրավունքը, եւ մենք պիտի կարողանանք այսպես նպատակով դրա հասնել, այսպես մեր նպատակին, մեր դրված, մեր արժեք դրված առաքելությունը պիտի կարողանանք պատվով իրականացնել։ Շնորհակալություն, իսկապես անչափ արդիական, հետաքրքիր նյութ էր, եւ իրապես մենք կարծես թե լավ զինվեցինք այսպես մարտավարական, գեղեցիկ, լավ ովանդակալից նպատակային ճնողական ժողովներ իրականացնելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Լավ, վերջին ձեռքը խոսք եմ տալիս։ Կայանե Նազարյան, խոսեք։ Ես երկար բան չունեմ ասելու, մեկ անգամ եւս շնորհակալություն եմ ուզում հայտնել շատ բովանդակալից, հետաքրքիր եւ օգտակար դասախոսության համար։ Պարզապես Տիկին Դարուզյանին մի անձնական հարց ունեմ, չգիտեմ ինչպես կարելի է դա ուղղել, որպեսզի անհատական դիմեմ իր։ Էլեկտրոնային հասցեմ գուցե, եթե դեմ չեք։ Պարզապես կապված է Դալուզյան ձեր դպրոցի, որտեղ որ դուք եք ուսում առել, կարծես թե ձեզ ճանաչող կա, չգիտեմ որքանով է։ Ես սովորել եմ Արտաշատի Շրջանի Բաղրամյանի միջնակարգ դպրոցում։ Այո, ճիշտ ասած իմ այրիկը ձեր անունն է։ Ես մնում եմ միայն ասել շնորհակալություն։ Ես կարծում եմ Նարաջան, ինչպես հասկացար, վերջին հանդիպումը չէ։ Իհարկե արդյոք ամառը կհանգստանան, կմտածենք ինչ հետաքրքիր թեմաներով կարելի է խոսել, հա։ Անչափ շնորհակալ եմ։ Չեմ ասի, այսպես արդյունավետ էր թե չէ, 2 ժամ, մոտ 70 ուսուցիչ եւ ծնողներ եւ չգիտեմ դասախոսներ արդեն հասկանալի է որակի մասին եւ արդյունքների մասին։ Միակ մեծ խնդրանքը, ինչու հենց հիմա կազմակերպեցինք այս հանդիպումը, երբ որ խոսում ենք նարա այդ, մտածում ենք, որ այ արջևը ծնողական ժողովներն են։ Խնդրում ենք ձեզ, մարտահրավեր գցեք դուք ինքներդ ձեզ որպես ուսուցիչ։ Կուզի տնօրինությունը թե չէ, դուք ունեք այդ ազատությունը։ Մարտահրավերի միջոցով փորձեք կազմակերպել նման ծնողական ժողովներ։ Եթե անեք, ուղարկեք մեզ նկարներ, եւ մենք մեր հարթակում կտեղադրենք, թե ինչքան նորարար են Էդո Արմենիայի ուսուցիչները եւ ինչքան համարձակ են։ Բարձր։ Նրան շնորհակալություն եմ ասում եւ մաղթում եմ բարի գիշեր։ Շնորհակալություն շատ-շատ, ցտեսություն ձեզ։ Շնորհակալություն Սեդա ջան, ես էլ ուզում եմ ասել, ես էլ շատ շնորհակալ եմ։
միշտ ուրախ եմ, երբ որ նման առիթ է հանդիսանում, որ կարող եմ իմ փորձառությամբ կիսվել, եթե կարողաց օգտակար լինել, իրոք շատ շատ ուրախ եմ, ինչպես Զեդան ասաց, նախաձեռնող եղեք, եթե նույնիսկ մասնակիցները ուսուցիչներ էիք, մեծ մասը չգիտեմ, եւ ձեր տնորենը չէր լսում, ստիպեք ձեր տնորեններին լսել այս ամեն ինչը, դուք ինքներդ նախաձեռնեք, արեք եւ ես վստահեմ բոլոր տնորեններն էլ ցանկանում են, որ իրենց դպրոցներում լինեն նոր եւ հետաքրքիր բաներ եւ ուսումնառությունը արդյունավետ լինի։ Դուք եղեք այն մարդը, ով առաջինն է սա կտանի ձեր դպրոց։ Վստահ եմ, որ անպայման կհաջողեք։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, բոլորիդ մաղթում եմ լավ երեկո արդեն։ Այո։ Շնորհակալություն, արդեն երեկո է արդեն։ Ցտեսություն, հաջողություն։